Ոնց որ նմանվում ենք տանը։ Նստելու տեղ։ Ախային հյուր կարա գցնենք։ Բայց էսի իզուր հանեցիք։ Բան, ցելոֆանից հանեցի, որ ցելոֆանը փոշոտ էր։ Հիմա բան ա։ Փոշի ա։ Ուզում ես։ Դի ներս, Լադա ջան։ Սենյակ բացի, սենյակ բացի։ Այսինքն բացենք կային իսկ, դե։ Հեռախոսահամարին SMS կորե, ասես։ Ես ասեմ, տես։ Ճիշտ ես։ Երաշխիքաբանները ձեր մոտ է, չէ՞։ Հա, դե, դե։ Մեծ աղբեր։ Ահա, նկարում ես։ Այո, էս սենց էս մեբել, ամեն մի պահ հուզվեցի, որ տեսա, շատ։ Սաղ Սուրեն աղբերն արել, սենց հավեսին, սիրուն, սարքեց, դե Կարավատը ոնց էր, հանգիստ քնա։ Կարավատը, կարավատը։ Ճիշտ է, կարավատ հիմա մի քիչ շորմոր եմ լցնում։ Մալադես, մալադես, կարած եք, այդ տեղում էլ ասել։ Լավ ա, չէ, շատ լավ ա։ Հա, մե երկու բան ասեմ։ Էսի ու մեկ էլ էնի չեմ ձգե իրան։ Հա, տեսա։ Փորձս ինչ ա, որտեվ քրոջս տունը ասում են, ես տանես էսյան։ Ջայել են, մեկը սենց են ուզում, մեկը նենց են ուզում։ Դե համար է, դաժե հոսանքները նենց արի, որ մեկը մյուսին չխանգարի։ Հիմա էլ չենք ձգի իրան։ Մարդ ես, մեկ էլ տեսա մի հատ ինչ որ մի հատ բան սարքվեց, էդի կպնի այդ կողքինի հետ։ Ահա։ Հետո, ընդ որ դու ասում էիր, որ այդ դենես չի նայ։ Հեսա գիտես ինչ եմ ասում, ընդ ուրիշ բան կասեմ։ Ընդ կարա իր կաթից ինչ որ բան լինի, որ գինիներ շարվի վրա։ Հա։ Ջոգի, չէ՞ ինչ եմ ասում։ Այն խաչը։ Հա, հա, հա։ Հա, ընդ բան կարաս, ընդ ասեն գինիներ շարվի։ Սենց բան, այդ եմ ծախմեն էր պատրաստ սենց։ Էս օրկեքին շատ բան չտակ։ Չէ, տես, տեսա, Նավրուսկա, տեսա, որ տեղ կա, որ գիպսակարդոնի վրա են դրել։ Հասկացա, տեսա ես, հա։ Այդքան բան։ Շատ լավ է։ Ես դիվան միվան էլ բերեցին։ Հա, ամենակարևորը, չմոռանամ դեր։ Ժողովուրդ ջան, հələ որ իմանաք ուր ենք էթում։ Հələ որ իմանաք ինչ լավ տեղ ենք էթում։ Հələ թափով։ Գրանցեք, լայք դրեք, մինչև մենք հասնենք տեղ։ Մի շատ հրաշալի ընտանիք, մի շատ լավ տեղ։ Ցանկ։ Պատրաստ ես։ Ոչ բան չենք կառուցել։ Դե մեր պատրաստը գիտեք ոնց է։ Վրազ, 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 սենց պատրաստում ենք, ինչ որ անում ենք, որ եթում ենք արագի մեջ։ Շատ արագի մեջ անում ենք։ Գնացինք։ Շնորհակալություն, որ մեր հետ եք։ Ընկանք առաջ։ Արի, Կարաբալա։ Այո, Կարաբալան ա գայ։ Գնացինք ուշ։ Դու բալուս։ Գելը ամեն մեկս մի բան անում ա, որ հասնի։ Բալուս ես։ Բալուս, բալուս, բալուս։ Բայց դասից դու լուսոյի մոտ է, դասից դու լուսոյի մոտ է։ Էս լուսին ինչ է ցած։ Այո, շատ գիտեմ։ Ով նստում ա իր ռազմերն ա սարքում։ Բայն տակից բռնի, որտեղ շոտ ա։ Շոտ ա։ Բայնակը չգնի ջան։ Չէ, չէ, չի գնի։ Տակից ա, տենց։ Հոպա։ Ախոր, էս ինչ պստիկ է կարը ձեր տեղը։ Գնացինք։ Boarding complete սամոլյոտի մեջ են ասում, տենց։ Մերսի, բրատան։ Համաց։ Մերսի, քույրիկան։ Գնացինք, արի ինչ։ Այրես բալուս, էս երկու օր ուրեք չկա, կայ ախպեր, կարոտցամ ձեզ։ Ուֆ։ Դե, հիմա հետևներից արեք, հետներս արեք, ավելի շուտ արդեն հետներս արեք, որտեվ գրանցվել եք, դարձել եք մեր հետևորդը։ Ուրեմն գնացինք, եթանք անակնկալ տենանք ուր ենք գնում։ Մեր լավ տեղ ենք եթում։ ցաներ տանեմ։ Լութը դրեք, գրանցվեք ու տեսեք, թե ուր ենք երթում։ Սուրպրիզները սուրպրիզների հետևից։ Եվ այդպես գանք ճամփա։ Ավանցիներին ասենք, ջերմ բարևներ մեր բոլորի կողմից։ Բարև մեր Ավանը։ Ոնց։ Ավան, Մասիվ, Աբովյան, Գառնի։ Մի օղու ջուր ենք։ Հեսա գասներ քյավառցիների, հեսա Հեսա գասներ Քյավառ։ Արա ստեղ ընցել ենք մի, այս տեղը տեսել եմ ինչ-որ։ Կարավ լի։ Էսի կենտրոնական տեղ է, այնտեղ միլիցայությունն է, եթե չեմ սխալվում։ Պասպորտի համար մի անգամ եկել էինք ստեղ Վարդանի վայրը։ Սուրենի հետ։ Սուրիկ բարև։ Ասենց ավելի քյասար եկանք փաստորեն։ Հա։ Հա։ Ոպի GPS-ը։ Ո՞ին բան գիտի, դες է GPS-ը։ Հա, այստեղ այնք էր միլիցայությունը, ասել, պասպորտ սեղանը։ Բանկ կար ստե, հարգելի ավանցիներ։ Ինչ կարող եմ ինչ վերև ինչ ներքև ներողություն։ Դա բանա չէ, հավեսին եղանակ է, բանա, յարմրկոտ է, էլի, այս կողի խանութները բաց, սենց արև տվե, մարդու փող ծախսելն է գալի։ Շատ լավ եղանակ է, մի Ընտիր։ Մենք երբ ենք մայիսին եկել։ Հունաստան նենց հատ ակցիա շոկից արդեն խեղդվում են, իսկ ստե մարխոժ է ավեսի։ Էն պրիատնի հովը են։ Բայց երիկոնը գիշերը ոնց որ անձրև էր գալու, ճիշտ եմ նկատել։ Չեմ անում ես։ Ավան, առինջ։ Կանք ախպորս հետ ասա։ Բարև ժողովուրդ ջան, սովորական դիպլոմդ ո՞րտեղ ես վերցրել։ Բյուրեղավան, Բյուրեղավան ամ ախպեր։ Բյուրեղավան։ Հա։ Մի րոպեմ տենակ ճիշտ ենք եկել։ Մի րոպեմ տենակ ճիշտ ենք։ Սերը Քրիստոս։ Գնա տես, դու լավ ես նայում, գիտես։ Անի մի հատ զանգեմ։ Զանգի։ Ասա, բանը, Nissan-ը կայնած, մի հատ սպիտակ էլեկտրական ավտո։ Մի հատ էլ բան կա, ծառ։ Երեխեքը պրոբկի մեջ է։ Ոնց որ ասում։ Բալուս ախպերություն։ Բալուս ախպերություն։ Արև ախպերություն։ Արև Գևորգ։ Մեռնեմ ջան։ Ուրախ եմ, Գևորգ ջան։ Բարև ձեզ։ Հələ այս անգամ Վարդան այսօր ավտոն կփակի։ Արամ ջան, սաղ գյուղը ճանաչում ենք արդեն։ Սաղին ճանաչում ենք արդեն։ Չէ, էլի, պստլիկ, պստլիկ։ Բարի։ Ո՞նց ես։ Որ ասում են տելևիզորը մեծացուցած ճիշտ են ասում։ Արտան ջան, մի հատ փակես, բալես։ Բարև, բարև, Ազատ ջան, բարև։ Ո՞նց ես։ Բարև Ազատ ջան։ Բարև։ Ո՞նց եք։ Շատ լավ տեղ ենք եկել, ինչ լավ։ Վարդան ջան, մի հատ փակի։ Բարև, բարև։ Մենք ձեզանց Մի հատ փակի, Վարդան ջան։ Շատ լավ ենք եկել, ամբողջ գյուղը ճանաչելով եկել ենք։ Ես քո ցավը տանեմ։ Պապի օգնականը։ Բարև, բարև, Հարազատ ջան, բարև, ցավը տանեմ, ուրախ եմ, ամեն։ Բոյով ամենաբարև ձեզ։ Ազատ ջան, եկել ենք տունդ, հետևի կողմից նկարենք։ Շատ ուրախ եմ։ Շատ, շատ բարի, շատ բարի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք։ Ինչքան լավ, հավեսին, համ ախպեր, երջանիկ մարդ ես, Հա, գիտեմ։ Հա, Վարդան ջան, փակի ինձ մի հատ բան կա մեջ, չանդակից բեր։ Երջանիկ է, չես։ Հա, բեր։ Սա հարցերը լուծել ես։ Հա։ Տեսել եմ, բայ, այս տարիքին։ Բայց տես մի բան, մենք ճամփե գալիս ենք, ասում եմ, երեխեքները գային նոր հասնենք։ Երեխեքները նստել նստել մենք բան ենք կամավորվել ենք։ Ապե որտեղ մի հատ GPS-ը ցույց է տալիս իրենց, չգիտեմ որտեղ։ Առաջին անգամ ես առեջում այդքան ես չէի եկել, չգիտեմ։ Էդ ինչ տեսարան է։ Ճիշտ ասած ասում եմ, ախպեր, քեզ շատ սիրուն է, այդ արկի։ Հիմա ինչ որ դու տեսնում ես, թե մենք եկանք 20 թվին։ Բայց Ազատ ջան, հավեսին էինք կորել, Արամ ջան, հենց հավեսին ման էինք կար, ինձ չէ որ։ Հա։ Մարդավարի կորել էինք։ Այս շենքերի տեղը Հատիսի լանջը մեր ռեստորանն է։ Աման, աման։ Լավ, ես այդ մի հատ տենամ ստե ինչ է կատարվում։ Ախ, ախպեր, ես տեղից տեղ չեմ եցում։ Արամ ջան, 200 տարի կապրես դու ապեր։ Լսի։ Ես կգամ քո հետ նարդիկ խաղամ, ախպեր, 150 տարեկան։ Աշտամի տեղը, խորովածի։ Որ մենք եկանք, ապեր, ոչ մի բան։ Ապեր, տունը դու ես սարքել։ Տունը սարքած առել է։ Կիսասարք։ Գաջած։ Հա, գաջած։ Հա, տունը ասած սարքել է։ Ուրախությունով ինչ որ բան ես ապեր։ Բաների հետ պատեր չի եղել, Հա։ Էս կարգի, չէ, լավ չէ բան։ Բայց շատ թազա տներ կար ամբողջ գյուղում, շատ, շատ։ Էս մի քանի տարվա է սաղ էս տարածքները։ Շատ լավ է, մարդիկ թող ունենան, էլի։ Մալադես, կյանքն ունենա, կապեք, շատ լավն է։ Արա ոնց եմ սիրում սենց բաներ։ Գնանք մաղալը տենանք, ամենալավ տեղը։ Հասցնես, ապեր, հասցնես։ Շատ լավ։ Քուրիկը։ Հələ տենամ որ մեկը տա լավ պարապում։ Դու լավ պարապում ես։ Դու մամային օգնում ես, որ վիդեո նկարում։ Թե գալիս ես մաման ես ուտում։ Մամային օգնում եմ, ուտում եմ։ Համ օգնում ես, համ ուտում ես, ով աշխատի նա կուտի։ Այ տենց է, չէ՞, բա։ Օգնում եմ, ուտում եմ։ Ապրի իմ տղան, ապրի։ Դու ի՞նչ ես անում։ Քանի տարեկան ես։ 6։ Ես էլ։ Լավ ես սովորում։ Ես էլ նորից 7 եմ դառնում։ Հա։ Ես էլ եմ 6։ Դու էլ ես 6։ Բա դու քանի օր, բա դու քանի տարեկան ես։ 5։ Դու 5 տարեկան ես։ Բայց շատ նման եք իրար։ Չէ՞։ Հա։ Աստված բալիկներիդ պահի, հավեսին սենց շատ հավեսով։ Վերևի ամեն ինչ երևի մի կտրուկ է։ Էսի բանա հունիսին է հասնում, էս հունիսին։ Էսի մայիսի։ Էսի մայիսյան է, բայց։ Հա։ Աշխարհի ամենալավ կուխնին։ Երկրի գլխավոր։ Երկրի գլխավոր դասից եկել ենք երկրի գլխավոր կուխնին։ Էսի տուն իրա։ Ես ասում եմ, Ազատ ջան, բոլոր ուսանողները, ով որ ճաշեփել չի իման սովորում է արտասահմանում վարձով ապրում, նայում այս աղջկա եփած ճաշերին ու սովորում է, լավ համով ճաշեր է եփում։ Ազատ քուրիկ ապրես։ Տունիրը նայ։ Բա ես ինչ ասեմ, Համո ջան։ Ինչ։ Ես քեզ սկսել եմ հետևել մի տարի առաջ, մոտավորապես գարունը։ Ու չգիտեմ, խիստ էս պրիդի, вообще ես անտարբեր չեմ բոլոր մեր հայեր։ Հա, ես էլ եմ սիրում։ Նկարում է, բոլորին է նայում եմ, բոլորին է հետևում եմ, բոլորի առաջ խաղացման համար շատ ուրախ եմ, քիչ ենք, ավելի լավ թող ներկայանանք, որպեսզի ճանաչեին։ Ու սաղս դուսն ենք, շատերս դուսն ենք։ Աղջիկները էլ է սա որ նայում։ Հա, հետո մաման ասում, մամ, սենց ընտանիք ա նայի, շատ լավ մարդիկ են։ Ասում եմ, նայի, դու կզգաս այն հին ու բարի կորցրած ժամանակների մեջ կընկնես, այս մարդկանց նայելով, իսկականից։ Ու այդ ձեր իզյումինկան ձեր մաման ա համլեն, Մամաս մեր կյանքն ա, մեր ամեն ինչն ա մամաս։ Ազատ ջան, շատ շատ։ Երևում ա, որ ոչ մի ձև չեն խաղում, ոչ մի սցենար չկա, այս մարդիկ ոնց կան, նենց Մենք ոնց ենք եկել ձեր տուն, կորելով, մորելով եկանք մինչև գտանք այդպես։ Մենակ կադրում ավելի լիքոտ են երևում, քան Ա, դե դու կադրի մեջ ավելի մեծ ես, չէ, բոյով ես երևում։ Կաբլուկներով։ Չէ, ստե բան ա դրածը։ Չէ, բայց այտենց է բան ա, ինքը տենց ա, չես կարա էկրանից իմանաս մարդը ինչ բոյի է։ Դու իրանց մի լսի, ֆորմից մի։ Չէ, չէ, թող ուտի, այ մարդ, ինք, բա որ եփում ենք մեկը պիտի ուտի, թե չէ, Ազատ ջան, մնա վրներ ես։ Այստեղ էդի ոչ խմում, ոչ սաղ մնա, վզես, գիտես տենց է։ Հայտարար չլել որ անում եմ ախմ մեկ։ Մտնեմ։ Սոված մերով ընկերել կրակը, վերա ջան, մե։ Մտնեմ Ազայի սիրուն կուխնին։ Բայց շատ հավեսին, հա։ Զգացվեց հովությունը, հասկանում ես։ Բայց ասենք ուզեցնի, էլի լավ է։ Շատ լավ է։ Վարդանս արդեն երեխեքին գնդակով։ Всё։ Ֆուտբոլ է պարապում։ Հա, իրեքն էլ, իրեք տղես էլ ֆուտբոլ խաղում են։ Ֆուտբոլ էլ սերում են։ Հա։ Կոֆե եք խմում, փաստորեն։ Այս մեր երկրորդ կոֆեն է, պա։ Լսի, Ազայի ժուրնալի սեղանը նայեք ինչ ռազմեր է։ Ազա սենց անում կոֆեի սեղանը, նես չի դնում։ Ստե որ մենակ եմ, այդ վաղտ եմ խմում։ Այո։ Եկեք, հազիվ շատ եք։ Էսի կոֆեի սեղանն է։ Ու դու կոֆեի սեղանը որ սենց է, ուտելու սեղանը ոնց է ալում, Արամ։ Լսի, Ռոբերտի նման, Մանուկյանի նման։ Ծո վերասյան նստած ենք, ասում է, ծուխ չի լինում մեր տնից այսօր, ասում է, կոֆեով ինչ է։ Բա, Մանուկյանը։ Նստենք պիտի։ Չէ, չէ։ Չէ, լավ է, լավ։ Երկու կոֆե կարաս։ Պապին ուզում է ծխի։ Ուրեմն կրակ է վարել։ Ուրեմն կրակ է, որ լուսկին կպցրեց, այն չի հանգցնի։ Ես ուր եք հավաքվում։ Մենք եթանք մի հատ պապին ծխի գանք, քավոր ենք գնում։ Չնայած չի կարելի ծխել, բայց եթանք խոսանք էլ չծխի։ Ինչ լավ նստել եք, կլսես նայ։ Մի բան կերեք գոնե։ Ազա ջան, համով էր թխածը շատ լավ է։ Մնացած ես այդքան քաղցր սեր չունեմ, բայց կերա։ Այո։ Այն բանին ասում արդար է, ջնջել եմ, շահել եմ։ Ուրեմն ես այն սարքել կրեմ, աղջիկս էլ սարքես այդ Ազա քուրիկը այստեղ է։ Բոլորին բարևում եմ, ժողովուրդ ջան։ Մեր ջերմ, մեր հրաշք անձնավորություն, մեր շատ լավ։ Հրավիրում ենք ձեզ բոլորիդ մեր ջերմ ընտանիք, Լուսինե ջան, շատ ուրախ ենք, այն որ կադրից են կողմ ասում ենք, լավ, այս մարդիկ ջայլ, ջայլ է, իսուր ենք, իսուր ենք, խաղում, բայց բոլորին հորդորում ենք, մեր հայ ազգին, բոլոր ազգերին, որ իրանց նորապսակների հետ լինեն քույր, եղբայր, չգիտեմ, մոր, քուր, բայց այդ կիսուն այդ հանեք մեջներից էլի ժողովուրդ։ Չի աշխատում, չի աշխատում։ Այդ չի աշխատում էլ։ Ես Ազա ջան, ես որ մտնում եմ տուն, տենում եմ Լուսոնու մաման իրար հետ հավեսով, իրար հետ ջերմ, Ձեր ալիքի, այ այդ կոլորիտը, ամեն ինչը դրա մեջ է, Ամեն ջան, ինձ թվում է բոլորը կհամաձայնվեն ինձ հետ, կասեն, հենց դրա համար գնում ենք իրանց տուն, իրանց նայելու։ Կոմենտներից էլ Ու մենք հələ մեծանալու ենք ձնագնդիկի էֆեկտով շատանալու ենք, չէ՞ Ազա ջան։ Համեցեք, Մենք ուղղակի հիմա սենց պատահական երկու բառից եկել հանդիպել ենք իրար, ջանասենք, ջանասենք, եթանք իրանց անկարգությունը գալի է մեր անկարգությունից։ Մենք եկել ենք մինչև դիգար։ Կաշխատենք։ Շատ սպիտակ եք, էլի, ուղղակի մեր մոտ աղեղ, դիգար ձեր գույնը կդզի, կբերի տեղը։ Շատ սպիտակ է։ Եթանք պապին դուսը կրակ։ Տենակ, տենակ ինչ ենք անում, հա։ Այո։ Հələ տես ես հրաշք բալեքի։ And now a word from our sponsor. Վայ։ Братишку. Договорились, начинаю рисовать братишку. Готово! Классный рисунок, братишка. Спасибо! И последнего нарисуем Ոնց ես նայում։ дедушку. Мой дедушка самый лучший на поляне. Начинаем. Սիրուն աղջնակ։ Արամ ապերը արա բադրջաներն եկան, այդ նշանակում է։ Ապեր, էս էլ իմ ընկերներն են։ Ընկերներ, ախպերություն, պրիվետ։ Ինքը Երևան է, ինքը Մոսկվա է, Նորոն, համորանում եմ նոր։ Իսպանիա։ Նորոյին մենք ավելի մոտիկ ենք Նորոյին։ Ինքն էլ Հունաստանից է, ապեր։ Նորոն։ Նորոն ես, Նորոն, դե մոտիկ ենք մենք, Նորոն Մենք ջան։ ծառայել ենք իրար հետ։ Հիմա ընկերներով Ո՞րն ես ծառայել։ ցրված ենք։ Ես Իջևան եմ ծառայել։ Հա, ես։ Կիրովական Իջևան։ Ես Մարտակերտ եմ ծառայել։ 96-98 թվերին եմ ծառայել։ Հա, չի մեկանում, հա։ Ինչ ածուխ, ինչ բան։ Չոր փետ։ Հավեսին արամատը։ Այո։ Եկավ մեր հրաշալի գրուպեն։ Համ հայերեն խոսա, համ ռուսերեն խոսա։ Հա, ինչ կլինի, Բելգիայում ինչ լեզու է խոսա։ Ատո ինչ է խոսած կհասկանան, Բելգիայում բելգերեն են խոսում, ֆրանսերեն են խոսում, գերմաներեն են խոսում։ Միսը բաստուրմա դնենք նոր։ Հա։ Մի հատ միսը բաստուրմա ենք։ Մենք ժամանակի խնդիր այսօր չէ։ Այսօր չկա։ Դուք մեր տրամադրության տակ եք ինձ ինքան։ Այսօր մի հատ հավեսին օջախ ենք եկել, մենք ունենք այդ ժամանակը։ Չէ, պա։ Մե հրաշք բալիկ։ Հա, այս անում լվա։ Հրաշք բալիկ։ Կադրի ցանկով։ Կադրի ցանկում մեր օպերատորն է, իմ աղջիկն է, Մե հրաշք բալիկ։ Ինչ, ոնց ասի, դիվանագետ ա սովորում։ Դեռ դպրոցում ա սովորում։ Բայց դիվանագետ ապագա։ Հա, այդ ուղղվածությունն ա։ Բայց որ սովորում են, պետք է սիրեն ու ավարտեն ու աշխատեն, չէ՞։ Հա, ինքը աղավոր ջղայն աղջիկ ասենց։ Այդ է։ Շատ հայրենասեր։ Դրա համար էլ քո վիդեոները շատ տոշնի ա ստացվում, որտեվ ինքն ասում է, այսպես պետք է նկարես, որ սիրուն լինի, լավ լինի։ Որ հանկարծ ինքն էլ իմ գթալի մեջ հանկարծ երևա, մամ, այդ գթալի մեջ ես էլ ջնջի նորը նկարի։ Բա ճիշտ է։ Ասեմ, բա ինչ անենք, հիմա Համլետը Հիմա ես չուզի նկարում։ Ես ուրիշ մարդ եմ, ես կնկարեմ, հա։ Հա, հա, ցավոտ տանեմ։ Բայց ասեմ, Համլետ ջան, ինքը ձեր ընտանիքը սիրել է, նայում։ Մեր հայրենակիցներն են, նայեն, քող իրանց կոնտենտը ալիքը առաջ գնա, աղջիկ ջան։ Երեխեք շատ լավն են, Աստված բալեկներից պահի, Ազատ ջան։ Բոլորի Համլետ ջան, թող մեր հայ ազգը միշտ ուրախ լինի, ուրախ բաներից խոսա։ Հա, ինչ որ տեղ լավ մարդկանցով շրջապատ։ Թող շրջապատն, թող բոլորն էլ ուրախանան իրանց ընտանիքներով, համ էլ թող հարևանի լավ լինելով ուրախանան, որովհետև այդպես անշահախնդիր ցանկություններ, բարեկամություն։ Հիմա դուք երկու աղբեր եք, երրորդ աղբերն էլ ունեք։ Երրորդ աղբերն էլ ունենք։ Ինքը մեծն ա, թե փոքր։ Ինքը մեծն ա։ Նկարեմ։ Դու 50 տարեկան ես, դա գիտենք։ Դե քեֆ ուրախությունը տեսել ենք, հեսա այն հայկական 77։ Տեսնել էդ ինչ 70 է։ Աղբերս է Մոսկվա ապրում 78։ Բոլորը ձեր բարեկամներն են։ Այրես, ես ձեր կյանքի մերն եմ։ Ասում եմ, լավ, էս մարդիկ ինչ են գալիս մարդկանց, որ մի քիչ ես կոմենկում։ Հետո պարզվում է անգամ բարեկամ չեն ու այդ ձևի կապերի մեջ ենք այդ Ասեմ իմանաս, դուք էլ վարակված, ես ձեզ շատ սիրում եմ, դուք էլ արդեն մեր բարեկամներն եք։ Կյանքիդ մերն է, բրատս։ Նմանապես ցավը տամ, շատ ուրախ եմ։ Ես կարամ խառնում եմ այս խորովածի դուք։ Իհարկե։ Կարաս խանգարես ակտիվ։ Կարաս պապին խանգարես, տենակ ինչ անում, որ իրան խանգարում են։ Ես էլ ստե կայնում ես իմ ամենասիրած տեղը։ Մենք Աստված ենք կանչում, որ մեր մոտի մսերին սալոնի դուր հանես մենք։ Չկա։ Չէ։ Չէ, քոքից կարտոշկի համար է հանում։ Էսի կարտոշկի առանց էլի։ Մեր մոտ սենց լրիվ հանում ու գցում են։ Այս ցավը տանեմ։ Հանում գցում են դե։ Այստից սկսվում է։ Կարամ ասեմ, չէ։ Չեմ կարող։ Չէ, չէ։ Բերեց։ Բեր, այս ինչ տղա է։ Խառնել եք ինձ իրար, ոչ մի բան չեմ պատրաստել, չգիտեմ ինչ պատրաստել, մի տեսակ անսովոր եթեր եմ անում։ Այսօր ֆորմատից, այսօր մեր բալկոնի բանն է, ռեցեպտն է։ Մեր բալկոնի ֆորմատն է։ Հա, ինքը այս ձուկը մայրնացրել է, ասում է դու գորշն, ասում եմ, պապ, իրանք ձկան երկրից են եկել, դուք մի հյուրասիր։ Ասում է, ոնց հայ չեն, եկել են պետք է սիգա։ Այ քոր մեր ձկներից ինչ գործին սիգան, սիգան մնում է թագավոր, չէ, տես չի, կարող ուրիշ տեղ չկա սիգան։ Հայաստանում բան տեղ չեն դնում։ Չէ, ոնց աշխարհում դուր դա, սիգա չկա, մենակ Հայաստանում է։ Արես ոնց է իմ դուրը գալիս ստե նաղդի։ Ստե աշխատում ես, ստե հայրենիքի ջուրն է, չէ։ Այ, բաց մի հատ խմենք։ Խմի դու։ Ծաղիկ կնես, որ պրզնես, մի հատ Հենց սառն է, այ մարդ, էս ո՞րց ասես, ամառ էլ ա սենց։ Հələ դու ջուրը փոքրինը չէ՞։ Փոքրին էր, վերջ։ Ուրիշ մարդի չես ասում փոքր է։ 7 մասով ջուրն է։ Դե իմն էլ է սառը։ Լավն է, չէ։ Լավ, խմանք, Բալա ջան, լավ, արի։ Լավ, այ աղջիկ չէ, լավ է։ Մե փագի այդ ջուրը, ախպեր։ Ափսոս ա։ Փագեմ, հա։ Ասել ես ինձ, դե ինքը որ մի բան սարքում է, պիտի ոչ մեկ Ճիշտ է, տենց է, երեխեք, Ասել տենց է։ դե պապ, հիմա ես իմ ալիքում ինչ անեմ, հաց թխի։ Դա լավ վարիանտ։ Բայց ինչ ես, Տարբերակ է։ Ճիշտ ես, Խառնում ենք, խանգարում ենք։ Բայց համը Ասի կարակով անեմ, չուզում։ Չէ, հոտետի է, էլի ինձ էլ է։ Ինչով ինչ խառնում եմ, ինչ Բայց տես խանգարեմ։ ինչ հավեսին միս ա, շերտ, շերտ։ Բա պապին խի լավ դանա։ Զրույց անենք։ Ես Ռուսաստանից պատմեմ։ Արտի խաղայիք իրար հետ։ Ապեր, կտփի հովին։ Հովին շատ է խաբում ապեր։ Չէ։ Արա աներս Ապին էլ է շատ համեստ խաղում, մասն։ Այո։ Չէ, ես չէ, խաբել այդ չեմ սիրում արդեն։ Բայց է, նա կողը կայնացա։ Ինքը իրան վրեն բռնել ես, ասում միամիտ ելավ։ Չէ, չէ, այդպես բան չկա։ Մի հատ քանաքերցի Ֆիրդուս կա, Գորկիում էր ապրում։ Քավորս հետ նարդի էին խաղում։ Մարդը կարող է նայում է։ Հա դու նայի։ Հա դու նայի։ Ինչքան եմ ասում, չեմ խաբում։ Ֆիրդուս ջան, բարև սա։ Ֆիրդուս Մի ասենք նարդի են խաղում, այս քավորս ինչ կար զույգ գցում էր, չէր ստացվում։ Այսինքն զույգ գցում էր, Ֆիրդուսը ասենց ծառերը վեկալում էր, մի հատը ֆռստում էր, այսինքն դու բեշա գցե, դու բեշա խաղում։ Վայ Շամիլ ջան, ես ինչ ես անում։ Ինչ եմ անում, Ֆիդո ջան։ Ահա։ Դնում է Մի հատ որ ֆռստում էր, դու բեշ էր, փանջու եք, փանջու դու այլ բան ես ստացվում։ Մենա եկավ, սա ինչ դանակներ եկավ։ Բայց էնի լավ սուր էր արեցին։ Վերջեր է լավ, տես դնում էր։ Այ այդ մոմենտը չես օգտագործել։ Չէ, հələ պիտի փոխել, էդ էր պակաս, էդ էր սովորցրի։ Թազա մեթոդ էր էդ։ Էդի լավ մեթոդ է։ Ինչ կան զույգ եք գցում, վայ, վայ, ես ինչ ես անում, Շամիլ ջան։ Էդի Ա, բայց ինչ է, տարի շատ է, էլի միսը լավն է ստե, հա։ Ինչ է մնացած։ Հա, Ինդեին լավը չի։ Ստե լավն է, որովհետև սալը վրեն է, սալը Չէ, բանա, դե ընդ կերերով են կերակրում այդ անասուններին։ Էստեղ են կերերով։ Անենց չի բան են անում։ Տնական ասենք Պրոստը ստե գիտես ինչ է, մինչև 40 կիլո են մորթում։ Հիմնականը էլի 35 բան, այդպես։ Գևոն է, Գևոն։ Ամենամաքուր միսը։ Նապաստակը, չէ՞։ Հա, էկոլոգիա։ Էսի աղբերս է պահում, 4 ամսականում մորթում, էլի դրա համար խորոված ըլլում է։ Էդի սիրտներ։ Պոշկին Հա, է, պոշկին։ էսի է։ Կուկուշ։ Կուճուրը։ Մազերը ինչ լավն է, երկար։ Ինքն էլ է խելոք, չարություն չի անում։ Նայած վախտ էլի։ Ախպեր, մենք ենք չարություն անում, երեխա մի երեխեք չարություն չեն անում։ Մեկ-մեկ չարություն չի անում։ Շո, Մամո ջան, եթե ես մի բան սարքում եմ ու Մաներ աղա, Այո։ պապան ընդ մի երկու ստրոշկա ռեպլիկա անում, ես էդ ջնջում եմ։ Պետք է խոշոր անել։ Պետք է խոշոր անել, ես խոշոր աղո բան չեմ եփում։ Արի, զարթեցին տարածքը։ Չէ, պապ, նայ, նայ, крупная соль. Давай. Խոշոր աղը լավ է։ На работу, Գուրգեն։ Բայց դե սաղին ասել եմ ինչքան ես ծխում։ Չի կարելի ծխել։ Ալվաջան, էդ ինչ թուք է։ Չէ, սա Սիգա է։ Բայց շատ խոշոր է, մեծ սիգա է պասում ասել։ Կերած քնած սիգա է։ Մի հատ լավ ճավարցի տղա կա։ Հենց ոնց որ հետո մոտիկաց է, բան։ Ինձ ուրիշը բերել։ Հենց բերում է, զանգում է։ Բան չի։ Հա, գտնեի։ Ինչ բերում է, եթե պետք է ջոկի մեկալում եմ, մենակ ստացվում է։ Բայց իրոք շատ նենց խոշոր է երևում, այս մեջքի բանը երևաց սենց վենոտը։ Սահմանը բերի դնենք մեջ։ Բայց խոշոր աղը, ես սիրում եմ խոշոր, մանր չեմ։ Այսի արդեն արած է։ Չէ, աղի մասն է, ես աղը սիրում եմ խոշոր, չեմ սիրում մանր։ Ես էլ մանրից գլուխ չեմ հանում, կարող շատ ունի։ Շատ ունի, բայց ես Մեր հովո, մեր ստեի աղերը շատ աղայնություն են։ Հունաստանին է, հանած մեջ չի։ Հարազատս դուր է տամանը։ Աչ, դուր է տամանը, քուրս։ Բայց այս տարի շատ Դուք էլ եք, հա? Այո։ Դե վառեք մահը։ Էսի դա ավելի կուճուր դաչա։ Կուճուր դաչա է։ Հետաքրքիր է, չէ՞։ Հա, ամառային։ Ամառային, Չէ, սա մեկ Երեխեք, զիբիլը որտեղ է տեսնում։ Ստեղ ա լցնում զիբիլը։ Դե դե որ բան։ Ոչ, էլի։ Մենք վարորդ ունենք։ Լսի, ուզում ես մոգը։ շատ լավ է։ Խելք սեթ մա ծաղիկ այդքան բան չեմ անում, բայց Յասամանի հոտը սպանում է։ Ես էլ եմ շատ սիրում, բայց այս սրանը ուժեղ կլինի, չէ՞, հաստատ։ Շատ։ Քոլի վրա։ Բա որ երեկվան ասում եմ հոտ չէր գալի։ Օ, ես դե հիչ ինքն չեմ գնալ։ Բայց էսի կողքով էլ ասում ես հոտում պայծառ խփում է, մի քիչ որ մեծ։ Դե հիմա սրանը հոտը քաշի տես երեկվանը։ Էսի արդեն։ Յանին որ տանենք։ Լավն է, չէ՞։ Մեր մոտ տնկենք չի աճ։ Յասամանի ծառի տակ նստենք սիրով։ Բայց կա, դե, ես էլ եմ ես։ Բայց հետաքրքիր է, Ապրես։ Գործը դզվել է, աշխատող ես բերել ոնց որ։ Եղել ձեռս լվացել եմ, բայց մի հատ էլ լվամ։ Բայց մենք էլ էինք կադրից ենյան երազում, երբ ա Հովոն գալու խորովածանի մեր համար։ Աղամի տնենք միանի վրա։ Կրոլիկն աղարա։ Ար, դե աղա։ Всем работы найдётся, да։ Այ նայեք, այս անգամ ինչքան հանդիսատես ունեք։ Սա ծոված։ Էսի կանալում այդքան հանդիսատես չի։ Էկրանից այն։ Ես նկարում եմ գլուխը հիմոյ։ Այ ոնց է հոգի դնում մեջը։ Հատա տենաս որ կտորի վրա ինչ գցեցինք։ Ամեն ինչը գցել։ Դասի խոշոր աղա լցում, որ տենա ինչքան լցված, թե չեն մանրը չի չի։ Հա, բայց ինչ լավ մարդիկ եք դուք, ժողովուրդ։ Դուք արեք, դուք եփեք, դուք կերեք, դուք Նայում եմ, ասում եմ, լավ, իսկականից եմ, որ շատ հաճելի է, Լուսինեն Ազնիվ էլ շատ հաճելի։ Ազա ջան, մեզ էլ շատ հաճելի։ Մեզ չէ, ես նայում ես, ասում ես, միգուցե իրանք ինչ-որ կյանք են խաղում, կոնտենտ կոչվածն է։ Սցենարը գրած։ Կոնտենտը նույն սցենարը, ժողովուրդ։ Գիշերը սցենարը գրում են, օրը դնում։ Բայց չի կարա, էլի դժվար։ Հելե նայեք ինչ ընտիր հարսիկներ ունեն, մեկը մեկից ժպտեր է, լավ, ջերմ, զարման, այդ բարակել ենք իրանց։ Իրանք Միանշանակ ի ծնե են եկել։ Շատ լավն եք, ապրեք դուք։ Ու ուզում եմ, որ բարակիչ լինի մեր հայ ազգի մեջ շատանան ձեր նման ընտանիքները ու, չգիտեմ, հպարտ եմ շատ, որ Ապրես, Ազատ ջան, ապրես։ այսպիսին եք, ցուցամոլ չեք, ոչ մի պաստանովիչնի, ոչ մի բան, բայմատատի։ Պետք է անես։ Դե չէ, մատատի, Ժողովուրդի քիչ սիրուն արավ, գույնը բերես տեղը։ Ասում եմ, լավ տատի, անկեղծ, խնդիր, զարմացած եմ։ Շատ լավն ես։ Էն տատիներից չես, որ մի քիչ մի բան անում ես, ասում ես, ու, չկա տես բան։ Բայց դե, այդ որ իմ վրա են վերցնում, ասում ես, տատին, էս արեց, էն արեց, էն արեց, ես հիմա արդեն սս դիվանի գացի, բայց ես Էս էլ լավ արեց։ Դու որ պատմում են, տես աշխատողները շատացել են։ Սենց լավ թոռներ ես մեծացել։ Նայում եմ, տատին մի բան եփում ա, մեկ էլ այդ բան շերեփը թողում ա, ու ջուր թողնում են, թոռը գալիս են, սկսում են խառնել, մտածում բա չվարվի։ Չվարվի, տատին տանջի։ Կոպիտ ասած, այդ քթի ծակ կոչվածը, Լսի։ ապրենք։ Սարքեմ էլի ինչ կլինի որ։ Սարքի։ Հա, ցավը տանը։ Մինչև ստե մի կես ժամ խոսում ենք։ Սա կես տարին արդեն սարքեմ ասում։ Արդեն խորովածը բռնեց։ Բայց պիտի էսի ձեթա, չէ՞։ Հա։ Չէ, չէ, մի լից, մի լից։ Մի քիչ, հա։ Չէ, չէ, մի լից։ Բայց էսի Չէ, չէ, մի Մի քիչ որ խառնվի, Չէ, չէ, մի լից, մի լից։ Խառնենք, էսա։ Խառնելու համար ջուր լցես ամենը։ Մի քիչ ջուր կխառնենք։ Այո։ Վառվում ա, որ շատ էս բան ամ ձեթ անում։ Աղի, աղի, լավ ալի։ Աղի ուտող ես քանալի, ինքը աղի ուտող ա։ Աղի ուտող ես, չէ, լավ ա, լս, Լավ ա, լից, ես էլ եմ աղի ուտում, լից։ Լցնել ես էլի, լցնես։ Երկու հոգի են։ Ո, շատ աղի ուտող ա, իր համար մի հատ կոշտ աղ ենք դնում։ Բայց ես նայում եմ, ասում, լավ, ես Հովը ձեզա մենակ սխտոր ա ուտում, ինչ են ասում ես։ Ասա Հովիկ, էլի, հարազատ ես։ Մենակ սխտոր ա ուտում։ Ասա Հովիկ, Հովիկ դե ասեմ։ մենք հա։ Մենք բարեկամներ ենք, աղբերներ ենք, էլի ինչ։ Հայերս ձեր ցավը տանեմ։ Հա։ Արինջի Սխտոր ա ուտում, ասում եք շատ կերավ։ Իսկականից։ Սովածան եմ, ասում եք, ինչ ես սոված։ Մենք դու բանի շուտ բանից որ նայում ենք ազային, մենք էլ ուզում ենք հայու կերպարը տենանք, Ազա ջան։ Որ ուրիշ բան չասեմ, իրոք Հիմա ինչ այնտեղ բեմադրություն Չէ, տեսնում ես։ Ազան ամուսնացած է, էլի ամուսին։ Որտեվ շատ, շատ փուչուր է Որ սիրում, էլի։ ամուսինը չթողեր այդ վիդեոները, թողարկի։ Հələ ավելին ասեմ, այն սիրուն աղջիկն էլ իրաց աղջիկն է, բայց շատ փուչուր է սիրում, ջահել է սիրում, շատ լավ Մեր է սիրում։ օպերատորն է։ Իմ մեծ աղջիկն է, ժողովուրդ ջան, հարցնում է շատ։ Երեխեն չնկարի, դու վիդեո չես ունենա։ Էկրանից այն կողմ տենում ես արդեն ինչ է կատարվում։ Հա, չէ։ Էս եղավ շաշլիկ, բա գառնիսկի։ Հա, Ժորժ ջան, եկանք ձեր տունը կուխնին այն կողմից նկարինք, մեր եկել ենք Ազայի կուխնին ենք այն կողմից նկարում։ Բայց ինչ լավ կլինի, չէ, որ այս կամպանիան վերցնենք, գնանք Ժորժ Ժորժենց տուն։ Հեսա սարքել է, այն հայատ մայաթը սարքել է, այնտեղ ոչ մաղալ։ Ժորժը սեր ունի տենց բան։ Եթան գնդ է։ Ինքնուրույն Եթան լավ մարդիկ Ինչ ես ասում, չէ՞, Բելգիայի Հա, ռուսաբան է, չէ։ Կարելի է։ Քան Բայց կթողի մենք իր հայաթը խորոված անենք։ Բայց ցավը տանել։ Ոնց է։ Թողի։ Բայց իրոք շատ համով էր սարքի։ Իր հայաթը ով ինչ ուզում անում էր, ով ինչ ուզում էր փոխում էր այդ պահին։ Փաստորեն թողում է։ Թողում է, թողում է։ Թողում է, հիմա թողում է։ Մենակ չի թողում, իրա փոխարեն Հեսա թասի մեջ գցեք խառնենք։ Մի քիչ ջուրը Բա որ ասենք շուրի բան լիշնի ասել, վազելով տան մոտ, ոնց որ ջայլ երեխա, վազելով տան մոտ դնում է, իրա տեղը գալիս է Ժորժս։ Չէ։ Ասում եմ, որ ես վիդեո եմ նկարում, մի գիշեր չեմ քնում, մտածում եմ, ամեն ինչ տեղը տեղին լինի։ Լավ է, լավ։ Անյային չի կանջում։ Լավ, բայց ես հիմա բոլորի անունից մի հատ Արի ցավը տանեմ, գագա ես, ուր ես։ Այդ ոնց ա ալնում, որ ձեր երկրում։ Ձերը չի, բայց դա երկիր է։ Այդ որտեղ որ աշխատում Բայց իմ բուրը շատ մեծ է։ Լավ, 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 լավ։ Հա, ում նկարում ես, ոչ մեկ այդ կամերայից չի փախնում այ մարդ։ Ոնց է այս։ Սովորացել է։ Ասած սևելը տենց էլ։ Սովորացել է։ Ես սա բոլորին էլ ասում եմ, Ժորժ ջան, իմ կամերայից փախած լինելու եք սուպերմարկետի կամերայի տակ, արագաչափի տակ եք լինելու։ Չէ, բոլորը մեծ սիրով։ Հա, բոլորը խնդիր չեն։ Կարևորը դու չես տուգանում, չէ՞։ Մենք չենք տուգանում, նորմալ է։ Լավ, էս Շիրակի մարզը ներկայացնող ժողովուրդը իրանց իշն է։ Երևի հոպանա, երևի քերինա, ինչ ասես մտածում։ Մանուկյանները մեր ընկերներ, ծանոթներ, հետո Հովոն դարձավ երեխեքի, թոռների Մանուկյանների թոռների քավորը։ Փաստորեն Հովոն ա իրանց։ Հովոն էլ լավ երեխեքի։ Մաքրիմ, ցավը տանեմ։ Էն Որտեղ եք ախեկցի որ մենք մաքրենք, հա։ Մանուկյանի, Պուճուր Մանուկյանի, Գոհարիկ երեխեք։ Երեխեքի մեկ է։ Գոհարիկի մեկ է Արտյոմի Կարտոշկեն է բերենք շարը։ Երկու երեխեքի քավորն է։ Ասեք շարենք, հա։ Արդեն կարելի է Առաջին մի հատ կրակ երեխա վարել, ունեին հա։ իրանք։ Այդ երեխին պետք է կնքի։ Կովիդ են փակվեց, չստացվեց, իրանք մի հատ էլ երեխա բերեցին։ Համո, Կովիդի ժամանակ մի հատ էլ երեխա բերեցին, առիթ էր։ Չէ, համո, Կովիդը մի Հիմա էլ կովիդ չընկնի, կովիդ ընկնավ էլ երեխա են բերում։ համ, լսես նայի, Իրանք երեքն Հա, հա, լվացը շահել։ Կովիդը երկու հատ աղջիկ ունի։ Այ քուր, մի օր պիտի որոշենք գանք ստե մենք իրար հետ հացը ջուր սարքենք։ Լսես ինչ սիրուն շարեցինք։ Իսկական է, այսօր ես նայեմ, որ հիմա չեմ անում։ За кадром я, смотри։ Արա, փաստորեն կրակը բանը, ձեդերը պատրաստ է։ Տենամը նայում մեկը տե։ Բայց հələ հանդիսատեսին հարցրու ազան նա տե նայում, քեզ մախի։ Արի ով որ ախմեր կարակ կցնես տակիցս։ Խոձրը հոտ եկավ։ Ասում եմ ինչ ասող ինչ բան, հալա Դմբուներ բանը, գիտես, առավոտ Ածուխը դրել է գետնին։ Վերցնում եմ քեզ նկարեմ մարդիկ քեզ տենան։ Հա։ Դες տենան։ Տենց ավելի այս տես մոտ է երա տես։ Բայց սոխ չլցինք երեխեք։ Լսի, որ Շատ մի հատ Սոխ։ Վայ, ճիշտ ես ասում։ Ես պապան գլուխ խառն է։ Հեսա բերեմ։ Որովհետև պապան չի շինարարություն ա գնում ժողովուրդ։ Ես թե Գնաց երեխեն Այս Ասի մարդը որ չասի կարախ չեն բեր մի կտոր թասի մեջ ու երկաթի որ Հա, հեսա Հիմա դու գիտես ընդ կոմենտները 1000 կոմենտ ավելանում է ավտոմատ։ Սոխը չբերին, սոխը չբերին։ Գնամ սոխը բերեմ։ Գնացել բեր երեխեն, գնացել է։ Էդի հիմա լավ ա, թե վատ ա։ Բայց չէ, լավ։ Մեր համար Համ լավ լավ ա, է, համ էլ իրաց համար։ Համ լավ ա, համ էլ դաստիարակչական ա։ Էդի լավ ա, որ հիշեցնում են, մեկ էլ անգամ չմոռանանք։ Հովո ջան, բայց Ջանա։ ես քեզ մի հատ գաղտնիք ասեմ։ Ասա, արա, Դու ինչ ես անդադ ասում, լայքերը դրեք, գութերը Դրեք, էլի ժողովուրդ, ես որ ասա ձեր տեսան, դրեք, էլի Ավելի շատ ասա կոմենտ գրեք։ Մի հատ սխալ բան արա, թող կոմենտը գրենք, գրենք։ Կոմենտը թող ամեն ասի, ես դրանց գլուխ չեմ անում։ Տարասխալների ուղում բան։ Այս ուժը։ Սալ կարտոշկա, սալ կարտոշկա։ Բայց արդեն Սիգը։ Սիգ սիգը։ Չէ, ստե ինչ կան ասենք ուրիշ ձկներ կերել են, մեջ չէ սիգան են։ Որտեղ մենք սովոր ենք, է։ Ստե բանկեր չեն դնում։ Մենք մանկուց գիտենք, ցիգան մեր համար բան է, հոգեհարազատ է։ Մենք դու հավատում ես մինչև հիմա մարսկոյի ձուկ ուտում ենք, մի տեսակ ինչ ենք ուտում։ Մամաս մինչև հիմա չի հարմարվում։ Որտեղ մեր օրգանիզմը իմունիտետ չունի մարսկոյի ձկների։ Աղա բան է, ծովի աղը։ Դե էստե ասենք մարսկոյի ձկների այդքան ասենք քիչ է։ Քիչ է, հետո սառցրած է։ Էստե ասենք իշխանն արհեստական աճցրած, ստերլյատկին է, այն էլ արհեստական է սա։ Բայց էսի գիտեք որ Սևանի համար է, էլի։ Այսի մեջ ծառերի է ծածնում։ Էդի ասում եմ, որ բան է, մի գիտես ճառամոտ է տալիս։ Այ, այ, բերի բալես, տուր իմ աղջիկս։ Ո, ձյաձան ինչ լավ է կտրում։ Այ քուրեսի չարի սրակալոկը։ Հեսարվանից ստոպդ բան է։ Ազա գնայ հովո ձյաձան ինչ լավ։ Այ քուրի ինչ պցի բերանա։ Չէ, դու ձյաձան ալ։ Ժողովրդին հարցնենք լավ է, որ Բայց սենց ես հա, դու լսի, բա ինչ ասում ախր։ Հա, որն է, մոռացել էր հիմա է կտրում։ Հովո ձյաձա ասում, էնեց ասեցին, տեն հնգավ մտին։ Նայ, սենց, Շատ լավ, անտի։ Հիմա նայ։ Ամենավերջում։ Այդ էլ լրջում է, հա։ Բայց գիտես չէ, որ վերջում աղ անել հենց սոխի վրա։ Կանեն, կանեն։ Ինչ էլ գիտի ինչ եմ անելու այ մարդ։ Ա, դու գիտես։ Հետո կխառնեի։ Սխտոր, սխտոր։ Խառնեք, սխտոր։ Որ ուզե ես խառնեմ։ Ես խառնեմ, դու սոված կմնաք։ Դու սոված կմնաք միջոցով։ Հարց տամ, հովո։ Դուր, հարազատ ես։ Ջաջա չէ, Հովո ջաջա։ ջան։ Ասա ցավը տամ։ Այնքան որ խորոված է, իմ կողմից չեմ տալիս, հանդիսատեսի կողմից։ Որպես հանդիսատես։ Որպես Այնքան որ խորոված եք անում, չեք հոգնում։ Չէ, զատե դա Եթե չուտեն, կհոգնենք, եթե ուտում են, Ես ժողովրդի կողմից եմ։ Ում ինչ հարց հետաքրքիր է, այսօր տալու եմ։ Դուր, դուր ասա։ Ես 5-րդ հարկը բալկոնը սարքել եմ մեր քեղի տունը։ Հա, դա բոլորին թույլատրվում է բալկոնում։ Նայ, շենքերը, ոնց որ այս շենքը որ կա, չէ, այդ շենքի ամեն շատ շենքերում, հիմնականում թազա սարքող շենքերում կա։ Ամեն մի անկյունում մի հատ մաղալ։ Այս էլ նոր Ինքը տրուբեյքով սարքած էլ Ճիշտ մայրան դա։ Որ մարդիկ Թե չէ, իրանց առասով բերել եք ես։ Բայց այնպես չի որ իրանք ակտիվ սաղ էլ անում են։ Հա։ Բայց մեր բալկոնինը, քանի որ վերջի հարկն է, այդ շենք չկա։ Ես էլ տրուբով անել եմ այն կողքի հարևանից վեր։ Այս ինչ կա։ Այ չէ, տեսել։ Բարև ձեզ։ Օ, մեր ջան, լավ եք։ Ձեռներս ձեզ լավ կայմ հատ բան չէ։ Արմոց ձեռը։ Ոնց եք ցավը։ Շատ լավ, շատ Լավ եք։ լավ, դուք լավ լինեք։ Մենք լավ չենք, սովոզ մեռանք։ Ո՞վ եք։ Շատ լավ, բալես։ Անես լավ տղա է։ Ինքը գիտի։ Անկեղծ շատ լավ։ Ես ոնց որ թե սիրտս այնց արագ աշխատում, ոնց որ Երազից գնացել էինք մեր Հա, բայց նենց արա խորոված է համով։ Համով չունի, պիտի ասեն ազայի Չէ, պապան։ ցավը տանում, չէ։ Շատ լավ այլ է։ Բայց նա ինչ ավեսի սիրում շարում։ Հա, բայց մի հատ ես չգամ այս մեջտեղը կայնեմ, համո ջան։ Հլա արի, Ազա Ոնց որ ջան։ լրիվ ինձ եմ սպիսատ եք Կրակով, արել։ մրակով, սա ամեն ինչը։ Կավերի դուրս ես մնալ։ Բան եկել եմ երազանք պահեմ ժողովուրդ։ Իմ աղջիկին ջերմից էլ կատակ եմ անում, բայց լուրջ եմ ասում։ Լավ ես անում։ Սա լուրջ է։ Բադրջանը շատ լավ։ Ոնց, մեր մոտ բադրջանը ասես, վերցնում ես թոռում, ասես կախում, ընկնում այսի է։ Դա Բանը, Բայց էս էլ է ջերմոցի հələ չի։ Կարող է լավ բադրջան կրել, բայց մեր մոտ սոխ չես ճարում բանը։ Առաջինը Բադրջան սիրուն շարվի, որտեղ որ իմանաս, որը որի հետ շարեք էլի։ Չէ, տեղի լինում է։ Լսի, ոնց ես երկար եմ շարում։ Երկար։ Որ սենց կարենամ սա ֆրստնեմ։ Դուք երկու երկու եք շարում։ Չէ, մի հատով։ Մի հատով Մի մեջտեղ է։ հատով պապի, թե ոչ։ Դու մի հատ շարեմ, Գիտեմ ոնց։ մի հատ էս ձեր Մի հատ էլ անի։ Չէ, այդ էլ չէ։ Սենց է կարող։ Հեշտ ելելու համար։ Ասա, բայ է։ Սևը մենակ Լրիվ շարում ես, հետո սեթում ես։ Ահա։ Արա, էս այն զույգը, ընկեր։ Եսի կար, հարազատ, բան չի սրանով շարում։ Էլ է կա։ Այն մեկն էլ դրանով կշարե։ Ես էս սրանով կանեմ։ Պետք է եթե մի հատ սարքեմ սրանից։ Հոպա։ Պոսեյդոնի բանն է։ Չդնենք վրեն հիմա, այդ արագ լինենք։ Հապշիտը կարել է, չէ՞։ Էլի դնենք, հայտարար կլինի։ Այս լավ դերա։ Ակտորների տակը տեսա ոնց ասա։ Ախտերս։ Դու մի քիչ զարուլ է։ Ես գնում եմ խանութ, նայում եմ այսօր ինչ կա շուկայում, մոտիվացնում եմ նրանով ինչ որ կա շուկայում։ Արա Վարդան մի հատ Ես կարող եմ ես իմ ինչքան ապրանք բերեմ, ասեմ կարող այս է պետք, կարող այս է պետք, այս է պետք։ Անձի բեր։ Մոտում ամեն ինչ տեղը տեղին է։ Ինքը լավ քաշ է, ուղղակի որ կրակ ես անում, գալիս է։ Ինչ մնդերից գալիս է, ծուխը այդտեղից էս մա վերջ։ Դե ինքը կրակը դե տաքացնում է, թեժ։ Ստեից հենում է, էլի։ Կավի անվանում է, որ ճաշակում ինչ է։ Հաց է թխում, հաց, լամաջու, պիցցա։ Հիմա Ժորժը սրանից է սարքում, էլի, սենց բան է սարքում։ Հա, էս է մի անգամ բանով։ Ես պատկերացնում եմ ստե պիցցան սարքում ստե։ Վագոնը կարանք անենք սենց բան։ Ինյանը, դե բան, հարևանին ասենք պատշարի։ Չէ, կարելի է, էндի գլուխները նրանց անենք, դիվանին հանենք։ Հա, քսիլոֆոնն է։ Հա, բա ինչ։ Ստեղ ինձ թվում է ստե ամենահամով պիցցան կլինի ստե։ Հա, պիցցան, լամաջուն, լամաջուն, հացը։ Հա, հենց էս է։ Սրանով խմորը գցում է հենց վրան, հետո հացը լավ է։ Էսի հանում է, օդի դուր լինում է։ Իդեալական բան կլինի։ Վրացական պուրի։ Դրա համար թոնիրը այդքան չենք օգտագործում, էլի։ Ամեն հարմար է։ Ստե որ ասենք որ խփեք բան չի լինի, թե չի պահի։ Չէ, կարող է չպահի։ Չգիտեմ, չենք փորձել։ Արամին ասում եմ, մի հատ որդիկ սարքես դե, չի սարքում։ Ինչ է։ Որ բանը լավը տակը կախվի։ Հա, այ ասի չուգունի էս այն ամաները որ կա, այս չափով։ Որ բրյանը անում են մեջտեղից մի հատ սենց տրուբա է սարքանը, այս մատից հատուցան։ Ու վրեն այսենց փորվածի շշերը կտրում ես, ոնց որ էս տրուբեն է, չէ, տակը գազանն է, սենց փորվածի շշեր ես, էլի։ Ունեմ դրանից։ Պրոստը իր գազանն է մի քիչ փոքր։ Երկու մատ ջուր ես լցնում, գարի մսերը սենց մեծ-մեծ կտոր կախում ես ու իջնում ես այնտեղ։ Աճառը եփում է, գարի միսը յուղը ծորում է վրեն։ Ինչ են ասում այդ ուտելիքի։ Բրյան։ Չեմ հիշում։ Մի անգամ քերիս, տեսել եմ քերիս է սարքել թոնրի մեջ։ Դες լավ կա, էլի, համով առնում։ Էդի դրանք, բերում տենց էլ դրանք։ Դրանք գիտեն այդ Դրանք հոգալը մեջ մի հատ մի քիչ Դա լավ է սարքում, էլի։ Բայց գարի միս։ Հա, դրանք խոզմոր չեն ուտում։ Չէ, ոչխար չէ, էլի գար։ Հա, գարի միս։ Ես է, էլի։ Այդի, հա, պրոստը փոքր է, Պրոստը ամանն է փոքր։ Ամանը փոքր է, մի քիչ խորոտ ալի, որ աճառ լցես մեջը, այսքան ջուր ես լցնում։ Բա այս գարի մսերը, մսերը սոկը, մսերը, հա, իսկ ցելի արդեն այս թուրքերը նենց են սարքում։ Դե սա ունի արամ։ Բայց իրանք էլ լավ Հա, այս խուճրի համար է։ Էսի 4 հոգու համար է։ Հա, ինչ ես եմ բերենք, ես մի Էս, էս կհանենք, չանենք ինչ լինի գարի, մի քիչ լավ կլցենք։ Հա, ածուխ է տեսնում։ Հա, հա։ Բարի գուներս, բարի ցավը տանեմ։ Աստված քեղարք համար գլի։ Ողջ ենք։ Միայն առողջություն, խաղաղություն, խաղաղություն ցավները տանեմ։ Խաղաղություն ալի։ Խաղաղ կլեն տակ այն տնամ։ Առողջություն ալի, մնացածը սա կամաց կամացից։ Ժողովուրդ ջան, ողջույն։ Ասма սպասի։ Արարատս ցավը տանեմ։ Արարատը մեր աղբերն է։ Արարատը մեր լեռն է, բրատ։ Արարատ ջան, լավ ես ապես։ Աստված տար Հայաստան լինեիք։ Ողջույն։ Արարատս։ Արարատ Արտաշատն է։ Մենք լավ չենք, ցավը տանեմ։ Արարատ, դու դե Արարատ ես, այլ Արտաշատ ես գնացել։ Հա ջան։ Քիչ-քիչ ես այդ հալու ես հասնես Արարատ։ Ախպերս։ Ակիտ մեռնեմ, լասա տնամ, որ մասում ինչ եք անում։ Մեր աշխարհին, հայոց աշխարհին խաղաղություն լինի, ժողովուրդն էլ թող առողջ լինեն ու բախտավոր։ Արադ ջան։ Քանի որ միացա խմեմ կենաց։ Այ բարև, Արադ դոբար։ Խմես արա։ Հա, չէ, խմի փոխ չէ։ Բեզի, ասի ինչի մարդ։ Լիլոկ ջան, էս հիմի դիմի։ Չգիտեմ, պետք է։ Ինչ է պատրաստում եք մաքրեք։ Հա, տատին ասում է կմաքրի։ Դե դերեք ընդ մաքրի կբերեմ ընդ քաշեմ։ Դու ջոգում եք այս արաղի մեջ ինչ որ հետաքրքիր հանգա։ Երեխեք ստե ենք նստելու, չէ՞։ Ստե չենք նստելու։ Չէ, չէ, տունը։ Այստեղ լավ էր։ Բերնեք սև ջղայնացան, որ ստե նստենք։ Կամ ջղայնանանք, գանք ստե, էլի։ Լավն էր։ Ապա մեր ձեռը չի։ Բո ծնունդն է այսօր։ Ուզում էի թաքցնել ձեզ։ Ազատ ջան, շնորհավոր եմ։ Ները խաբեցին։ Ապրես, Համո ջան, Աստված ապրես։ քեզ երկար տարիների կյանք տա, քո ընտանիքի հետ խաղաղություն լինի և առողջություն ընտանիքիդ հետ։ Ապրես։ Աստված լինի ձերով բարի։ Բայց ո՞նց է ելել որ սենց։ Լինի։ Հələ։ Ես ծաղիկներից ինչ-որ մի բան ուզում եմ կռահել։ Ես ծաղիկներից։ Ծաղիկը երբ որ մտնում եք տուն թարմ ա, ուրեմն մի առիթ կա։ Տատին եկավ։ Տատին եկավ, ով եկավ։ Հա, ծաղիկները տվեց։ Նվեր տվեց։ Հա, ծաղիկներ էլ բերել։ Այտենց կռահից հասկացան, որ հա։ Բա մենք նվեր չենք տվել քեզ։ Դրա համար էլ չեմ ասել, ինձ տենց անհարմար վիճակների մեջ մի դրեք։ Բա մեզ ինչ ես դրել։ Անհարմար վիճակի մեջ։ Ուղղակի, հա, ես անկեղծ ուզում էի, որ ձեր գալը ձեզ հարմար լիներ, գիտեմ ձեր օրերը հաշվարկված է, Համո ջան։ Մյուս տարի ես Հիմա որ օրը կգայ։ Մենք պատահական եկել ենք քո ծնունդին փաստորեն։ Մյուս տարի ես վաղ էլի կգանք նվերով։ Ժողովուրդ, տարիքը չհարցնեք, Բայց շատ դուք ջահել է։ տեղով իմ համար նվեր եք, էլի ինչ։ Դու մեր բոլորի համար ես նվեր, մենք եկել ենք քեզ ծնունդից շնորհավորություն ասենք։ Մատերիալի բաները իմ համար ոչ մի Մեր համար էլ շատ մեծ պատիվ է, որ քո ծննդյան օրով դու հարմարացրեցիր, որ մենք ներկա լինենք։ Բայց Չէ, մենք ես խո կարայ ասել այսօրը չէ, այն մի օրը, բայց դա իմ համար Հա, ոչ մի։ Ես մեծ կարամ պատիվ է։ տեղափոխել իմ օրը մեկ ուրիշ օր, ժողովուրդ ջան, բայց այս մարդկանց օրերը հաշվարկած են։ Շատ ապրես դու, շատ մերսի, մենք Ոչ մի բան։ զգացված ենք, շատ ապրես։ Արել ջան, թող բալեքը առողջ լինեն, մեծանան, հասնեն իրանց ուզած մասնագիտությանը, դրանից հետո իրանք կանեն սա։ Հիմա ինչ ես անում սրա գլուխը։ Էն դսինը իան չենք կարող հերիք Սրան ես դնել եմ դուխովկա, բաղադրատոմսի մալիկով կա, որը արժանացել է քիչ դիտելիության, ինչը որ իմ համար շատ տխուր չի։ Ես սիրում եմ, որ լավ բաղադրատոմսերը արժանանան լավ դիտումների։ Այո։ Դրա համար մի քիչ բան եմ էլի, ասում եմ, որ մարդիկ իմանան, կասեն, «Վայ, մեր հյուրերին են հայավարի սրանով կզարմացնեին», բայց չիմացան դրա մասին։ Ո՞վ է մեղավոր, ժողովուրդ ջան։ Թվում է այս դիտումից հետո։ Այո, թող էսի շատ լավ ձուկ է, երեխեքի համար առավել ևս այդտեղ փուշ չկա մեջ։ Չկա, հա։ Հա, փուշը իր կեղևի վրա է, բայց ես բազմիցս ցույց եմ տվել էսի համ ռուսականում, համ հայկականում, որպեսզի լավ մաքրես այս ձկան կեղևը։ Այո, մեր Ազաքուրիկը համ ռուսերեն է կանալ վարում, համ հայերեն, երկուսն էլ շատ համով է։ Հələ հերիք չի բաղադրատոմսերը համով է, կանալն էլ է համով, ինքն էլ համով, ընտանիքն էլ համով։ Так что ես խորհուրդ եմ տալի բոլոր ջահելներին, թող սովորեն, եթե Ազաքուրիկից, որտեղ շատ ճիշտ է այս ամեն ինչը։ Մամաս որ հավանում է քեզ, վայ։ Վերջացնի նոր ասել։ Խնդրեմ, ապացույցը։ Ապացույցներ, այո։ Բա, Ազա Գևորգյան քույրիկ։ Ազա իմս երբ է գալու։ Ստե կան մես մազել Այլի, հոզա այլի։ Դե որ գալիս եք, ասեմ, երեխաներին էլ են։ Բա, պատկերացնում ես, այսքան բարեկամ ունես։ Ես իմ հանդիսատեսին, իմ հանդիսատես չասեմ էլ, ես բոլորին շատ սիրում եմ ու անկեղծ եմ իրանց հետ։ Իրանք դառնում են քո կյանքի մի մասը, Բաբա, առօրյայի մի մասը, եւ դա շատ լավ է։ Հա, ուղղակի չեմ էլի դուրս գալի հենց այնպես, չգիտեմ, ես դրա կարիքը չունեմ էլի, հերնեմ ինձ ցույց տամ, ասեմ, այ, չգիտեմ ինչ ենք դեպքում։ Իրոք մեծ սիրով եմ անում, ուզում եմ փոխանցեմ իմ իմացածը, ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ։ Ու էդ Համարում եմ դա լավ գործ։ Շատ օգտակար է, շատ։ Ու ես էլ եմ ասում, դու շատ լավ, ճիշտ բան ես անում ու ես ուզում եմ, որ մեր բոլոր հայ աղջիկները մնան հայուհի։ Ոնց որ դու ես մնացել։ Մասնագիտությամբ խոհարարության հետ բոլորովին կապ չունեմ։ Մասնագիտությամբ ի՞նչ ես։ Լրագրող եմ։ Ի՞նչ ա խոսում։ Դրա համար ես առավոտից ինձ հարցախեղդ արել։ Սա հետ են ասում, ասում, բայց ես իրոք ինձ ինչ հետաքրքիր, դրա համար եմ ասում։ Երբ որ ես բաղադրատոմս եմ ներկայացնում, Ձեզ կասում է։ Որ փոքր էի, քեռենց տուն շատ էի գնում, տես իրանց հետ էի մանկությունս էլի ավելի շատ անցկացնում բանը։ Որ տարածքում։ Քանաքեր։ Մամայից կողմը Քանաքեր, вообще մենք Քանաքեր էինք։ Այո։ Հա։ Ոչ հեռու։ Տենց որ ոտով իջնում էինք պատիեզդը, շքամուտքը։ Այո։ Իջնում էինք, հանդիպակաց մարդուն հետ հանդիպում ես, մի երկու ոտով կյանքի մասին ու երեխա էինք։ Ուզում եմ քնություն տամ։ Միշտ հիշում եմ։ Բայց երեխա վաղտանից ես սիրել դառնաս լրագրող։ Բայց դարձար։ Չէ, ասեմ, Չէ, բան, այսինքն դիպլոմ ստացար։ Հա, վաղուց Սլավոնական համալսարանն եմ ավարտել։ Вообще։ Կտաս, ես էլ եմ երազել եմ դերձակ լինեմ։ Այդ դիպլոմը տուր ինձ, ես էլ եմ ծուցը ֆրֆրամ, ինձ որ չասեն, ստե մի նկարի, դե մի նկարի։ Ստե ուր էլ եթես ասել են, ստե մի նկարի, ստե որտեղ Հայաստանում։ Ստե մի նկարի, այնտեղ մի նկարի։ Հա, բայց հետաքրքիր է, որ այնտեղ խնդիր չունեն։ Ոչ մեկ չի Ստեղ չգիտեմ։ Բայց ստեղ հա, որ իրանք անվճար գովազդում ես, բայց իրանք չեն ուզում, որ իրանց նկարեն։ Հա, չէ, պիտի լավ չի, պիտի նկարվի, ինչ։ Մեկը ամեն ինչ նկարում է, այսօր ես միշտ Ոնց որ Համոն հիմա եկել է իմ խոհանոցի հակառակ կողմն է նկարում։ Հա, բայց նորմալ, շատ նորմալ, ակուրատնի ամեն ինչը, շատ բան, ինչ չէ։ Զիբիլ էլ ունենք։ Զիբիլ, ում տուն չի, ում տուն չկա։ Լսի, հիմա դաժե զաբոր չպիտի քաշես պարզ, որովհետև արդեն մարդը Google-ով ասես գրում է հասցե, վերևից ամեն ինչ տենում է, թե ինչ ունես դաժե տունը։ Դաժե զաբոր չլինի, կարող շատ բան չերևա, բայց վերևից երևում է։ Դա համար անիմաստ է, դա համար Եվրոպաներում ու Ամերիկաներում այդքան շատ զաբոր չկա, որովհետև անիմաստ է։ Երկու հատ ծաղիկի քոլա դրած, ուսի ասում է, այդ իմ տարածքն է։ Հա, բա, մեր մոտ մի քիչ այդ վիճակները դժվար, բայց դուրս է գալի։ Սեղանի ռազմելը նայում եմ, սիրտս թուլում է։ Չի անում։ Որ այս պարագաները որպես Հիշում ես քո ծնունդը, չէ՞։ Այո, չէ, որ ես Բայց քո ծնունդը մալադես, դու լավ Լուսինեն տակից դուրս ես Այո։ գալ, նայում եմ Լուսինեին, գնում այս թևից ընծել է։ Դե մենք մեր հյուրերին էինք աշխատցնում, դու կարաս աշխատցնես, աշխատցրա։ Դե մա աշխատում է։ Այո։ Ես Հետո չեմ աշխատացնում, իրանք սիրում են։ Բայց մեր հյուրերը մեզ հյուր չէին, մեր ընտանիքի անդամները, ոնց որ մենք հիմա դու կարաս մեզ աշխատ, մենք դու սնանք, մենք ես նկա աշխատում ենք։ Մենք չէ, տենց բան չունենք։ Հա, էդամ ես։ Ալենց մի խմոր մարդ են բռնել։ Գնամ, գնամ, դեպի տեղավորությունը մինչև այդ։ Անցնենք առաջ։ Մինչև ես գամ։ Այո, գնացինք։ Գնանք, գնանք։ Լավ ա, երեխեք։ Ինչ ա քո ձեռին։ Այդ ձեռին ա, այս կամերա ա։ Դե լից, լից, լավ, լից։ Լցեցիր։ Լցած ա, Համո ջան։ Աստված բարուցնես, բարի կունես, բարի։ Ազայի ծնունդ շնորհավոր լինի։ Աշկդ լուսնի աղջիկ ես ունեցել։ Որտեղ էիր այդ վաղ։ Այդ վաղ հələ ստե էի։ Չէ, ստե չի։ Հայաստան, հա։ Այդ վաղ Ռեսավիկ էի։ Ընդունիր նանես։ Ուր ես քշել։ Աննա։ Թատրոն։ Թատրոն, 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 հիմա կա թատրոն։ Այդ վաղ ֆուտբոլ։ Չէ, հիմա կա, տենց այդ ավտոները կա։ Հայաստանում եղել է 8 հատ։ Չէ, հա։ Արկազում են։ Ուր էիր, ուր էիր քշել։ Մինչև Կրասնոյարսկ գնացել եմ։ Չէ։ Կրասնոյարսկ գիտես որտեղ է։ Էդի շատ ցուրտ տեղ է։ Էդի ստեից գնում է երկու շաբաթ։ Բա։ Ու քեզ ինչ ա, ասեցի երեխա ես ունեցել։ Նովոսիբիրսկ, Կեմերով, չէ, Անա Ազնիկոր ծնող ստե, Հա, ստե։ Երեկուսը Ռուսաստանում։ Հասկացա։ Արի դա դե Համո, Ազա ջան, դու հետո կնայես, լուստեչես, մենք կենաց խմենք։ Հա։ Կենացը հիմա խմենք ու կասենք քեզ շնորհավոր, Շնորհավոր լինի։ Այդ Ռիտան ասում է, Ազնիկից ծնվելուց առաջ կարկուտ եկավ, ցուրտ էր, հա։ Քեզ ամենալավ բաները ցավը տանեմ, քուրիկս։ Աստված, բարի ունես, բարի։ Մյուս տարի Սուրբից ծունկ գալիս եք։ Այո։ Ամեն ասում եմ Սուրբից, ո՞վ ասում եմ։ Բա որ դուք եք։ Ալո։ Բարի, բարի, Վաշո։ Հա։ Կողքս ա։ Այս Արամը կողքս ա։ Հեռախոսը տվել եմ տանին։ Հեսա տամ Արամը։ Դա մաղազին կդա։ Բարև ցավոտ կան։ Այսօր զանգողները շատ կլինեն, ծնունդ շնորհավորողները։ Ախպերս էր մեծ։ Հայաստան է։ Ընդ էր, եկել է։ Իրեք ախպեր ընդ ենք։ Բայց դու ուշադրություն դարձրես, շատ մարդ է Ռուսաստանից եկել Գիտես Հայաստան։ ինչ մոմենտ եղավ։ Շատ հավեսով ես անել, տենց։ Տեսեք, շղարնում ես, է։ Խոսակցություն չկա ես, է։ Չզանգենք։ Էդ ճիշտ է, որ 7 բաժանով ճամփային երթում ասում է մեկը չներ, հետո խոսալով եթային։ Դա մի չի աշխատում էլ արդեն։ Չէ, լավ էլ խոսում են իրար։ Խոսում եք, չէ՞։ Չէ։ Հիմա արդեն սա եկել դզվել է, ախպեր, այդպես բաներ չկա։ Հագել Գոգոլին ասեմ, ամենը ասում է, սուր ես ասում։ Չէ, գցեց վրա Իմ վրա են գցում, իմ վրա են գցում։ Իրանք չեն ուզում իրար հետ խոսան, գցում են վրա։ Էս ուր էր, Գև։ Դե ուր էր, չկայր։ Ինքը ամեն տեղ է, չէ՞ շուր։ Ու միշտ պետք է Գևը ուր է։ Եկել է Երևան։ Դե ասես ինչ-որ մարդ գնա գա։ Հեծանիվով ես ֆրֆրում Գևը ջան։ Լավ, էսի ասենք սենց իրական։ Այ, ֆրազ լսած, այ, ես կա խոսում Դե, բաչում։ Այ, պապու թորն է, այ ոնց ա լցում։ Այն քիչ լցի, լքայն, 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 լքայն։ Բայց այդ որ լցում է, Չէ, չէ, կան չէ, բայց շատ շատ էր։ Հասնում, հասնում։ Չէ, չէ, մի այ, այս ով ասես է շատ լցի։ Ինչ տենց ես ով ասել։ Ստե լցնեմ։ Չէ, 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 ծախ տալեմ։ Պապին ա սովորացել։ Հա։ Բաժակն է, բաժակ չի, բոշկա է, անա։ Ուր ա բաժակը։ Երևան ջան, ոչ լավաշ եք բերել, ոչ զակուսկի եք Չէ, բերել։ սա ասել մի բան չէր, այն, կայն տնավ ինչ ամ։ Էս էս։ Ինչ ավես ինքը պարտես, հա։ Սա ինչ է դա։ Ասեց ավանում եմ արդեն, ասում եմ, բա։ Ասեց կանի։ Դրանք շշերի մոմենտ ինչ անենք, դե։ Բայց դու լինքի նման շարում եմ, հատ հատ Անի, դե շշերի վրա։ Բիմբար, պոմիդոր։ Սես նայել է։ Սի չէի տեսել։ Շատ սիրուն բանի վրեն հակավ է սիրա այս։ Երբ որ էս լեն շշերի Դե դե անում է։ Դե սրա համար դե ասկե չլվում է ինչ անի։ Մաքուր ձեռներով խմենք։ Մենք բռնած գործին հաջողություն։ Արի կյանքիդ մեռնեմ, արի, եթե Կարող խմես։ է վերջը ինձ մոծակ լինի տես։ Որ էս ինչ անես, դա տեսա՞ր։ Նստեմ պիտի խմեմ։ Մալադեց։ Տեսա ոնց եկավ գնաց բերես մաքրման։ Արա այսպես պիտի լինի երեխային, ընկեր ես, նայես դե։ Սորվել այ պապու թորն է։ Էսի պապն աս այդ բաժակը շատ լցես։ Չէ, չի գա, չէ։ Պապու թորը ես եմ։ Այո։ Ասում, որ նոր եմ մաքրում, նստում ուտում, հա, մեղրը։ Էսա կտամ, էսա կտամ։ Սխի։ Էսա կտամ, չէ։ Նոր եմ մաքրում, մեղրը խառնում եմ հետը, գտալով ուտում, հա։ Օրո, հա։ Ասում եմ, Գև ջան, որ ես փոքր երեխա էի, նորը մաքրում էի, սենց պապս ուտում էր։ Ասում եմ, պապի, իմ էլ ես մաքրում, էլի։ Դե, արի, դե։ Արա տես, բայց համով էր պապին մաքրում։ Շատ։ Շատ։ Դուրն եկել է։ Էսի, փոքր Շաքարով վաղ, բանով։ որ գորկի ենք, չէ՞։ Կենացը։ Մի հատ էլ բան պատմեմ։ Խմեմ կենացը երեխ։ Թորների Հա, կենացը։ հե? Մի հատ էլ բան պատմեմ նոր։ Պատմա։ Պատմի։ Ուրեմն, խավորիս ողորմած տղու հետ նահատ ենք խաղամ, իրիկուն է, էլի։ Կարիք է։ Մեկ է զարի մի հատ հնգավ, ասի, Գև ջան, հանի, քծվավ հանեց։ Եկել էլի խաղաց, պապի դե հել, ասում, որ արա։ Եթան խաղալիք առես ինձի։ Արա, ասես, ժամին ինչ խաղանք, արա, ես կյանքս կերար, ինչ խաղանք, բան չղայնացա։ Հա, պապի։ Մյուս անգամ որ զառը կընկնի, ասես, զառը հանի, կասեք, քեզ պետքա դու էլ հանի։ Էս կան է, դե։ Բուջեչկի չափ է։ Հա, հիմա Մինչև խաղալիք չէին առնում, չէի եթում։ Արա ճիշտ անում։ Հա։ Կաշառք Երևանից ա եկել, Հա, Երևանից ա էս։ Հիմի բա որ զառը գնում է էլի տենց։ Բայց դու շատ հավեսին քաղցր տղա ես, քո կենացը, իրա կենացը ցավը տանում։ Թորների կենացը, երեխեքի կենացը։ Ոչ կոմիտես է։ Ռուսաստանը Հեսա խաղալիք կտամ, հեսա ունեն, կտամ։ տենց հավաքել եմ սա։ Երեխեքի կենացը։ Ուզում ես ծխեի։ Դե։ Բա։ Բայց կավեն, sorry, ախպեր, էսի ես օրինակ գիտես, չէ, ես պովր եմ, դիպլոմ բան ունեմ, պովր եմ, բայց ալյումինի գործ։ Բայց գիտես ինչի, դե հիմա այս պրազնիկներին, հացը ջրի, ամեն ինչի պիտի վեշնի հետ կուխնին, դե ներսը, այդ գոզալ երկրում, որ արևը առավոտ սիրկում, ամառծում էր, վառում եմ, ես լիտր կային, բրատ, չէ լինի։ Կրակը կարող ենք խառնենք, որպես Էսա, այդ մի րոպե, եւ մի ձեռ, մի ձեռ, Սևանի սիգ։ Եվ որ մի արա, որ ասում եմ։ Հայկական ձևով էլ մենք սիրում ենք կրակը։ Մեկ էլ անգամ որ կընկնի զառը գետին էլ ախ կասենք, խառնի թե մի խառնի։ Կա դու էլ գնա գտի։ Ասում եմ, մեծ Սիրում է իր մտել։ Չուլան։ Երկրի գլխավոր չուլանը չնե։ Երկրի գլխավոր։ Նայ, դնում եմ ջեռոց։ Երկրի գլխավոր չուլանից եկա։ Ինչ ենք դրել ուրեմն։ Պանիր։ Պոմիդոր։ Պամիդոր, պանիր։ Ամեն ինչ։ Թանձրուկն է կարևոր, թանձրուկի մեջ թաթախել Նա ենք։ թանձրուկն ասա ինչ է էդի, որ ես հիմա Սերլյատկա նույն ինքը թառապ ձուկը։ Հետո վրեն ավելացրել ենք քերած պանիր հալվող, տեսակի ցանկալի ու պամիդոր Լիմոն էլ լիմոնով։ Երկրի գլխավոր ջեռոցը։ Միշտ պիտի ջեռոցը նախորդ տաքացնենք ժողովուրդ ջան, որ ինքը սկսի միանգամից եփվել ու այդ իրա մեջի հեղուկը դուրս չտա, էլի շատ։ Այստեղ ես դուրս ա տալու, այնտեղ։ Ու սպասենք։ Կես ժամ։ Մինչև դուք ընդ պատրաստվել եք, մենք էստեղ պատրաստվել Մենք գնացինք պատրաստվելու։ Շատ ունեք։ Մենք հեսա չէ։ Ծաղիկին ունենք հələ։ Այո։ Այ եւ որդի։ Մենք էլ ահա Երեխեն եկավ, անցան։ Ջան, Էրիկա, այդքան թխես այդ երեխուն։ Լսի, երեխեն եկավ, անցավ։ Եկավ քեզանից անցավ երեխեն, դու հետ ասա։ Նիհար եմ, շարժանա։ Նիհար եմ։ Կնիհարի։ Գոյովացավ մի անգամից ու նիհարեց։ Չէ, ես նիհար եմ, շարժանա, էլի նեն, ես նիհար։ Շավա, շորեր դենա, ամերիկական ստիլ է, դենա շորեր։ Անենց հավեսին բլյուդա մտե դուխովնին, է դութով։ Բա։ Մեջը բան կա, սոխերը թափել նոր բան ես։ Լուզան։ Լուրջ եմ ասեմ, ախպեր, ես այսքան մենք անում դնում բան։ Ես ենք ուլին։ Դնենք մի բան, ախը թող ես կրակը։ Աշկից բաղալը չցուն անում։ Ես սովաս մեզը քծել չեն կարող այդել ուտենք, այ ախպեր։ Բայց ինչ կրակ եղավ, լնդեն այ ախպեր։ Արա դե։ Իջևանին, Ռուսասի ռիգամիտս Գորբաչով հələ հնչիլ է։ Այս թղթերը բաները ասից վերցեք, մի նկարեք սենց ախպեր։ Այն դե գցի, այ ահա, տեսո ցելոֆանի մեջ է։ Մարմարը լավ է, այսպես բաները։ Իսկական համոն է, հավեսի մաքրում, մի հատ էլ հանկարծ որ ստոյեն բաներից մի քիչ ես։ Չէ, երկուսը, երկուսը, հա, հա, տեսած որոշները։ Մինչև մի զակուսկի չլի, ինձ խմել անուն չտաք արդեն։ Գոնե ձուկ, կա մի բան, այ ախպեր ասում ես։ Ես вообще, ես էլ տենց խմող չեմ, բայց տենց առիթի լավ խմում եմ։ Մենք կուտենք, է, նորմալ է։ Տրամադրությունը որտեղ է, Պապին ասել է մի 3 օր, 4 օր գալի եմ էտան։ Հատը բեր։ Երես ո՞րն է քաշեմ, երբ։ Հեսա վե նախատեսել էին այսօրը, հետո երեկ նայում եմ, Հարազատ իսկ ցավը ցավը, ցավը վնաս է։ Եկա տեղափոխված է դենամ ինչ ա դա։ Արդեն ակտիվ աշխատում է։ Բոլորն աշխատում են, սենց ա լավ, էլի, մի տան լավ է։ Մեր հայ աղջիկները, մեր հայուհիները որտեղ են գնան, Միակ և անկրկնելի։ Աշխատասեր, հեսա։ Հոգի կա, շունչ կա։ Շնորհքով աղջիկներ են։ Ոսկի ա։ Ոչ մի ազգ չունի ձեր աղջիկները։ Իհարկե չկա։ Այս զալը շատ մարդու մար է սարքել։ Այս ջան, կուզես տակին այս շատ։ Տակ շտու կարակ Դու էլ ես ռիսկով շատ որոշ գա։ Շատ որոշ գա։ Դու էլ ես աշխատում։ Չէ, չի աշխատում։ Այսօր իմ հանգստյան օրն է, հանգիստ։ Մեծ է լուսոյի նկարում, էստերից ելնում է, հետո էլ ասում ես, մեր տան աշխատում։ Մեկը տենում ես գնաց մտավ Լաչինի միջանցքը տենց, գնա։ Այդ գրածը, այդ գրածը շոտ եմ արել, պահել եմ մարդի գրել է Համլետ, այսպես լեկցիա է գրել, Համլետ ջան, շատ հաճելի է, որ ձեր ընտանիքին նայում եմ, Ամերիկայից է գրում, ամենասկզբից որ ներկայացնում էի, որ ասեցիր ձեր տան աշխատողն է, ասում է, սկզբից որ նայեցի, ասում է, ասում եմ, մի քան մեծ էլ չի տունը, ինչի՞ տան աշխատող պահում են, ասում եմ, որ մենք անես ասեմ, մարդը գիտե տան աշխատողն է, իսկական։ Բայց աշխատում այն առավոտից իրիկուն։ Ոչ չեմ հիշում։ Ինքը ոնց որ ինքը գործի կողմն է աշխատում, մեր տան աշխատը դենավ ամառը գնահատում է, գոնե ասում է, որ Դե կարող է, դե կարող է լուսորեն ինչ-որ միտեղ ասում մեր տան աշխատում է, Համլետն է, հիմա աշխատում է։ Տան աշխատանքն էլ պիտի գնահատել, Բա տես, դա քիչ գործ է։ Իրան չի լինում ոչ մի։ Քիչ գործ է, հետն էլ փող չի ստանում։ Շատ մեծ գործ։ Անվճար։ Բայց այս հացներին ասեմ, հացներ ջան, դուք այդպես անվճար չաշխատեք։ Բայց անձրև չի։ Այս կարակը բերի շելա, տարան, հետ ես տանը։ Հրետ խոսացի։ Չէ, ես որ կարակ բան չեմ Քրոջս սիրում, պապ չի լինի, ձեթը քսես կարակ։ Եկավ Զագուսկին։ Մենք սպասում ենք կլինի։ Շնորհավոր լինի։ Ազա քուրիկին։ Շնորհավոր լինի։ Թող առողջ լինես, ընտանիքդ էլ միշտ երջանկություն ընտանիքից։ Գնանք Զագուսկի հետևից։ Եղանակներ չի փոխում բանը։ Իսկական լավ է, չի։ Աշխարհի գլխավոր խոհանոցը։ Ամո։ Մի էսի կարծիքով ես վարչի, էսի չեմ բերում, ինչ այլ։ Էսի որ կրակ ուժեղ է դրա համար ես անում։ Չէ։ Պետք է տես մի Աղոպայի, հա, Հələ դու տես ինչեր գիտեն, որ մենք չգիտենք։ Ահա, ահա։ Դրա համար ասում են մեծից սովորեք, այ մարդ, էլի ոնց լինի մի երկու անգամ փորձած կլինի։ Դու ջոգին ինչ անում ստեղ, հա։ Չեմ կարող հասկանալ։ Բա որ չես լսում, ո՞նց Ուշի հասկանաս։ միտս սեսի ուտելն ես։ Որ աղը պայի ես ուտել։ Հա? Որ աղը պայի։ Դուշը միացեց։ Նսի որ պապի ասում չես, խոսում վրի։ Չէ, հա, պապի եմ, էլի։ Կամ պիտի Գուգո ասեմ, կամ պապի։ Գուգո ասա լավ է։ Երեխեքս պապին, հա։ Աղը ինչ կա, որ, հա։ Տարա։ Տարա, զաննայ։ Նսի ամեն բան միշտ դրեցիք վրան։ Այլ ալե։ Չխմանք մի բաժակ։ Ա, ինչ խոսում եմ, ես այս խոսում եմ Արամի անունն ա տալի։ Հիմա խմեմ, զակուսկի կա մի քիչ։ Բայց համով է լինել։ Հրաշած է, հա։ Դե, Հրաշած է։ Դե առողջ հա չի վրոզի։ Իսկ աղա հիմա կխմեմ ապեր, հիմա զակուսկի ունեմ։ Ընդհանրապես ես խմելու թեմա չունեմ, իսկ ուզում ես լից։ Բաժակ սեսա։ Հայերս ես կյանքին ներնեմ։ Ողջ լինենք, լավ տենանք իրար։ Հա, Վարդանս կյանքին։ Խաղաղություն ալի։ Հա։ Աստված բարի գունես բարի։ Անձրև, ավեսին, օդը մաքուր։ Հայկական, լրիվ հայկական։ Սրանից հայկական չի լինել։ Ձեր կյանքին ներնեմ։ Բարություն ես, բարի գունես բարի։ Ազնիվ քույրիկի ծնունդն է շնորհավորել։ Ապրես։ Սիգա ձեկան համար էլի։ Թող խախան, խախան։ Ձուկ առողջ ուտեստ։ Ես խոզի Ձուկը չի, թե կարող եմ Եփել ապրել։ Ալիս ես ցավը տանեմ։ Ոնց ես։ Ես մի հատ ասում եմ, դաժե դրա համար թե։ Շատ սիրուն տեսք ունի, բայց դե համի մասին խոսք չկա։ Հա, համի է։ Նշանակ։ Խոզը դնենք։ Դնենք։ Ան ուժեղ էր ախպեր էս դանը կրակը։ Պատկերացնում այդքան։ Հետո ապեր բան ա, ինքը քյափիչն էլ ա տաքանում ընթացքում։ Շուտ, շուտ լի ֆրեշի, դա։ Հետաքրքիր է, որ ստե դու մուզիկա էլ չունեք, այ ախպեր։ Չենք հասցրել։ Արա, ասում եմ, մենք արաղ էլ չունենք։ Մուզիկա չունենք, արաղ էլ չունենք։ Ես ասում եմ, բայց հետաքրքիր է, որ ստե մուզիկա չունենք, ասում եմ, մենք ստե արաղ էլ չունենք։ Ուրա, չկա։ Ա, ջան, սենց ա սկսում։ Արաղ կա։ Երազից գնացել էինք մեր գեղը։ Այս իրականությունը։ Իսկականից ես ինչ Իրականում եկել էինք պապիկի գյուղը։ Բայց պապի ջահել է այս տարբերությունը։ Ինչ պապի ջահել տղա է։ Բա։ Ինչ ասիր։ Դոշնի վախ, որ ստե կայնի մոտս արդեն հերթին եկել է, ընձ էլ ա օրեն։ Որ ասել է քեզ էր ման գալի, ասում ա, ուրա։ Ո՞վ։ Ո՞վ էր ման գալի։ Պապը։ Հա, որ արաղ ա ուզում ինքը։ Սենց ա։ Հա, ցավոք տանեմ։ Ես չկամ արաղ լսող չկա։ Գև ջան, ես քո տեղը լծրել եմ, Բա ասում եք ուր ա։ Ավեսին ա ինքը, բայց Ելավ լավ ա։ Պապի, դու ռուլին չես։ Չէ։ Դու ես քշել, տանեմ, հա, հա, ես տանեմ, ես չեմ խմում։ Խմող չեմ։ 18 տարեկան ես, չէ՞։ 23։ Ամա, ասում ա, լավ չէ, տոշ չի ելեն գերես։ Ալը մա։ Պապի ռոզվի ա, ռոզվի։ Սես նայել բեր։ Ոնց որ կրոկոդիլի մեջ կլինի իրենց արես։ Մի չես ջորս ինչ այս տարածքի վրա ոնց որ խանգարումները շատություն Շատ ա, տես կլինի, ոչինչ, դե վայ արգել։ Երբ որ խանգարումները շատանում են, ինքը վառվի է, գույնը կփոխվի։ Ես եմ մեղավորում, ծածող չի որտեղ։ Մեղավորես, դե մի բաժակ խմի թող դզվի։ Ես եմ ասում, մենք ջան։ Այն ջան։ Օ, այս իր թագավոր ախպեր Արմենը, Գերմանիայում ա։ Արմեն ախպեր։ Մայր հայրենիքը ուր էր եկած ախպեր, լավ ա։ Արմեն։ Օհ, արա, Հարութ, Հարութ, ես մեր կյանքին մեր Հարութ, պրիվետ, Գերմանիան կպավ։ Կակի լուդի, արա, Գերմանիան մտավ, ախպեր, տեր կայնենք դեպի։ Գոքորն ուր ա։ Արա, լավ չենք ընկերես։ Կրակ ուժեղ ա։ Կրակ ուժեղ ա։ Որտև սիգացուկը լը չի եփե։ Արմեն, Գոքորն ուր ա։ Չկա։ Չէ, կատակ, իմ արա։ Եվ հələ մի հատ նայես, Իմ բուրում սոք գցեցին։ Պրիվետ, պրիվետ, ցավը տանեմ, պրիվետ։ Առանց ոսկով։ Արա, ընկեր։ Դրա ոսկով կա, Ես ձեր կյանքին մեռնեմ։ Խորովածը լավ ա։ Ինտերնետ, ինտերնետ։ Բա։ Բա։ Չէ, ախպեր, այո, դու ամենաուժեղն ես, չէ՞, հասկանում ես ինտերնետ, ինտերնետ։ Այդ վիճակն ա, Այս վիճակն ա, մեր Այս էլ ապրում ենք, ասում։ Մեր ախպերն են հեսա։ Չէ, չէ, սա կուսա տոմնալու։ Давай, давай, давай։ Աջան, կայնի, брат, կայնի։ Այ, այն մեղը, հար, հար, հար։ Կայնի։ Սպաս պայ։ Չենք նկարում։ Կայնի, կայնի, մի քաշ, ես եմ քաշել, վերստե։ Վերստե։ Մի քիչ հեռվից ցավը տանը։ Դուք երևաք։ Հա, բա ոնց։ Հիմա պապան թերով։ Կարևոր դու երևակ եւ Պապան թերով։ Ահա, դե գնացիք։ Բայց ոնց քեզ թողենք մենակ։ Չէ, Գևոն ստի ա։ Եկանք կողմած։ Ազա քուրիկ հանեցիր։ Հա։ Հələ նայ քիչ էլ ա։ Ձեզ եմ սպասում, հա։ Հա։ Քիչ է զագարելի եմ արել, լավ եմ արել։ Լավ է, բայց։ Հա, բայց ինի պիտի տենց լինի։ իր բանը։ Շատ լավ։ Դուք եք սարքեք։ Այո, եւ դու կտեսնես։ Էմա տատը ինձ ասեք կսարքեմ։ Կտեսնես այն։ Չէ, ես էլ եմ տենց անում։ Մարդիկ ասում են, մեր տան համար են կանում, ձեռնոցում ենք, բայց դե դրա համար չի մենակ, ես չեմ կարող։ Հա, եթե դու ինքդ չես կարող անում, հա։ Սպարշ անեմ, էլի։ Էտա։ Չէ, Համլետ։ Հայրը տես ինչ լավ սիրուն, հավեսին խորոված արե։ Հայրը կարտոշկ է կտես։ Բայց հիմա քեզ նայող ասում է, Համլետ ջան, դու Հունաստանում ես ինչ հավես։ Ես գիտես, չէ, Արամին ասում եմ, Արամ չենք կարա մեր այդ խորովածի այդ տեղը, այդ իրանց նման այդ բանից տնենք, ասում է հոսանքով ա կարանք։ Հա, կարան, ինչ չի։ Այդ վերջը։ Որ ֆռում է, հա։ Որ ֆռում է։ Հա, շատ ժամանակ ինքը կարա ֆռա, հա, ինքը կարա ֆռա, ու տակը ինչ որ մի բան։ Հոսանքով է կարա։ Հա, ինքը բան է, մատոր չի կա։ Մյուս գալիս որ գամ, մի հատ մատոր կբերեմ այդպես։ Չէ, ախպեր։ Ինչի մի հատ բան։ Արամն էս Արամ ամեն ինչ կարան է։ Հոսանքների հետ շատ մեծ սերունդ։ Բայց հետա չի, այլ պիտի նայենք այդ մատորից թե կա, թե չկա։ Այդ ֆրստնովից։ Թվում է կլինի, եթե չլինի, Այն օր, այն օր։ Վալբերիսի ջանս ավելի։ Հա, հա, Տենց մատոր բան։ Դու ինչ չկան, դե բան, խոտի դուք էլ կա։ Էն գիտես Վալբերիսը, ում ինչ պետք է, պետք չի կա։ Հա, պետք է, պետք չի կա։ Հա, իրոք։ Կարևորը պիտի պատվիրենք։ Չէ՞, ձեր մոտ Վալբերիսը ինչ է։ Չկա մեր մոտ։ Վալբերիս չկա։ Չունե՞ք կտել։ Ռուսական է, մարկետներ։ Սկրուց, նա որ կարաս մտնես, բայց Վալբերիսի պես չի։ Ինչ ուզենա։ Տեմուն կա։ Տեմուն է, Շեյնն է։ Շեյնը կա, հետը էլի լավ։ Ինչը որ ռուսական է, Հունաստանում չկա։ Այդ Վալբերիսը ռուսական է։ Չէ, հացը տիպա ինձ։ Շատ մարդ չլսի։ Սենց անեն։ Ապրի Ազաքուրիկ։ Ազաքուրիկը այսօր ֆորմատից դուրս է։ Ազաքուրիկ։ Իսկական ֆորմատը։ Դե նստեք, նստեք, նա։ Ամո մեր երեխեք շատ են չարություն։ Չէ, երեխեքը երբ են Երեխեքը երբ են չարություն անում, որ Ես լսի, ես այսօր էդ եմ ասում, ասում եմ մեր վախտով այն էր, նորմալ չարություն էինք անում, մի կվա երեխեք չեն անում։ Հա, խելոք տղա, հա, խելոք, խելոք աղջնակ։ Ես իմ տեղը չեմ փոխում, ախպեր, ասում եմ, արեք երեխեք ջան, լանցեք։ Սենց ասում եմ, Վարդան, դու նստում եք հերթով կգնալ։ Նստեք, նստեք։ Դու ես անցնում։ Այ դու էլ անցի։ Այո։ Երախոս չունի, չես անցնում։ Հեսա ճշտենք էդ ինչ բանջարեղեն է։ Հələ ինչ սիրուն անում։ Մարդ չի ուզում վերցնի։ Հələ նկարի ոնց թռցրեցի պատին։ Պատին։ Բայց ինչի համար եմ ստեղ, Ազատ ջան։ Հատուկ քո համար եկել եմ ստեղ, որ ես մաքրեմ։ Ապրի Ազաքուրիկը։ Բա համը, բա համը, ժողովուրդ։ Նկարի ոնց ես մաքրում։ Բա համ։ Շատ մաքրասեր եկա, Համլետ։ Չէ, դե Չէ, թող մի հատ կեղտոտ բան մնա։ Որ բանի մնար վրա նաքեր էր, հետո վրես խոսալու էր։ Ասել, նա ես չտեսա պատու։ Էն բանի, ուզում ես նստի դե դոշնուկ մոշնուկ դες կապենք։ Երեխեքի են աթոռներին։ Ոնց տեսեցի, լավ վախեցավ, գիտես, չէ՞։ Ես էդի եմ անելու։ Սինդիլիկը փաստորեն։ Դառնություն ունի։ Հովա։ Արմանից։ Երկու հատ։ Երկու հատ, եկի տեղը։ Հանգիստ նստես էլի, ցավը տանեմ։ Շատ ուրախ եմ, որ իրար հանդիպեցինք։ Լավ տնանք։ Կարամ մի քանի կենաց մի տեղ լրացնեմ, թե Հերթով։ Ճյուղ առ ճյուղ։ Չէ, թե չէ, հա։ Ճյուղ առ ճյուղ։ Շատ ուրախ եմ։ Առավել կա, տատողներ կա։ Կինս սաղ օրը ձեզ նայում եմ, չեմ եկել, գիշերը ասեք ժամը 2-ին ձեր ձենն եմ լսում։ Այ աղջի, ասում եմ, թող քնեմ, ցերեկով միասին նայեմ։ Այ, էլի։ Ով տեսաք, Շատ ցավոտ ուրախ եմ, որ իրար տեսանք, շատ լավ ժողովուրդ եք։ Երել իմ ընկերների սենյակներն եք։ Այո։ Ցավոտ լավ տնանք։ Լավ մարդկանց։ Ողջ լինեք։ Շատ, հələ կասենք։ Արդեն մենա, վերցեց, արդեն բան է։ Ստացվում է արդեն։ Շնորհակալ ենք։ Հա, տենց եկավ էլի։ Ձեզ միշտ միասին։ Չէ, պրոստ ես զարմանում եմ, էլի, հա, կասի Ազնիվիկի ծնվելու վախտը, հա, քամի, բորան, կարկուտ։ Արա, с тобой не скучно, մե եղբայր, ես Կարամ ես սենց հպարտ ման գամ, մի վաղ ճիշտն ասեմ էլի, ընկերներս կայֆավատ են լինում, որ ես, յանի երեք աղջիկ ունես էլի, բրակ գործանող ես բան։ Փաստորեն երեք աղջիկ ունես, բրակ գործանող ես, որ տղա չես կարող ունենաս, բան, սա որ ես խնդրում էի։ Բայց Դե արի ու տես։ Շատ գոհ եմ։ Մեկը չասեց, չէ, այդ տղա հորն են քաշել։ Բա որ ասում էի, Էն աղջիկը հորն ա քաշում, լավ։ Ունենալը ուրիշ բան ա, Արմանը կփաստի։ Չէ, Այո։ Արման ջան։ Դե թող ոնց չի փաստի, ես չեմ փաստի։ Ասի, բա այս տղերք ով են։ Դե ով են, երկու աղջիկ ունի։ Ջան, կենացդ։ Ողջ ես, կենացդ։ Ազնիվ ջան, կենացդ։ Ձեր ընտանիքում։ Ծնունդը շնորհավոր։ Ահա, տեսա՞ր։ Էդ էլ տղեն։ Բա, բայց մենք առիթը չբաց թողնենք, բաց չթողնելով, անպայման ուզում եմ ևս մեկ անգամ ներկայացնեմ Я и мы все ալիքը, ճիշտ է, Համոն ալիքը ռուսերենով է անվանել, որպեսզի ավելի լայն, որ ռուսախոս աղջիկները, հայ աղջիկները, տղերքը, ընտանիքները իմանան ինչի մասին է խոսքը։ Հա։ Հետո որ սաղս Բոլորիդ հորդորում եմ, խնդրում եմ, անպայման այս ալիքին բաժանորդագրեք, որտեղ կան բոլոր այն լավ դրական կողմերը իսկական հայ ընտանիքների։ Ապրես ազատ։ Այն որ ես իրոք էլի ամեն, ճիշտ եմ ասում, Համո ջան, ամեն մարդու հետ չենք շփվում, մի քիչ բծախնդիր մարդիկ ենք, բայց ձեզ շատ ենք սիրել ու մեծ սիրով շնորհակալ ենք։ Փեսաների մոտ ձեզ ներկայացնում եմ, ուզում եմ դուք իրականացեք։ Ոսկի տղեկ, ոսկի ընտանիք, բոլորդ էլ լավն եք, մենք շատ ենք սիրում քեզ, շատ շուտ ոնց ենք սիրել, հիմա սիրում ենք արդեն բոլորին։ Հիմա եթե իմ փեսա իրար կողք են նստել։ Իմ բաժանորդները, եթե ինձ սիրում են, ուրեմն, այն որ անկասկած կսիրեն նաև այս ալիքի բոլոր անդամներին, սիրելիներս, անպայման բաժանորդագրվեք։ Հետո ինչ շնորհակալություն եք ասելու, սենց ասեմ ու խմեմ։ Չէ, չթողեք դրիվացնես։ Մենք շնորհակալություն կհայտնենք։ Ազնիվի գլխավորությամբ քույրիկների կենացում։ Ապրես։ Ինչքան շատ քույրիկներ ունենք։ Արդեն քույրիկները շատանում է այդ հալով, էլ քույրիկների պես ինչքան շատ են, բա։ Գեղեցկուհիները։ Չէ, իմ կնկաս Շատ ապրես, ցավոտ Իմ կնկաս օրդը կնանիք սորտ, էլի, ասում եմ, տղամարդիկ քիչ են։ Անժան, շատ մերսի, ցավը տանեմ, թող բոլորին ընտանիքներում խաղաղություն լինի, թող բոլորի ընտանիքներում այսպես շատ լի սեղան լինի, թող երեխեքը ծնվեն, մեծանան, լավ միջավայրում, հայկական, հավեսին, ավանդական։ Դու քարոզում ես հայկականությունը, դու շատ լավ հայուհի ես, շատ լավ մամա ես, շատ լավ աղջիկ, քուրիկ, թող քեզ առողջություն լինի բոլոր հետևորդներին։ Ասում եմ, Ազնիվ ջան, այսքան միլիոնով մարդ ես հավաքել գլխիդ, պետք է տեր կայնես։ Բայց գիտես չէ, Համո ջան, պապայի այդ ասելիքը շարունակեմ, այդ աղջիկ ունենալու։ Այո։ Իմ ալիքը չէր լինի, եթե չլինեն իմ հրաշք քույրիկները, առանց որոնց ես իմ կյանքը չեմ Բա, տենում ես։ Չգիտեմ իրանք գիտեն այդքանը թե չէ, բայց այն որ իրանց մատը փուշ ա մտնում, ես մղկտում եմ։ Կարող է իրանց ցույց չտամ, դե իմ պապայի նման մի քիչ սենց Այո։ սառն եմ։ Պապայի աղջիկն ես դու։ Բայց իրանց շատ եմ սիրում։ Մարիամի Մարիամ Գևորգյան, ներկայացնում ալիքը, շատ ինտելեկտուալ ունի, միշտ իր տեսանյութերով ես պատիվ եմ տալիս, ես ասեմ, հրաշք անձնավորություն ու Աննան, որի թեթև ձեռքով մեկ երկուս էլ ունենք ալիքներ։ Ես շտապ Ես այդ վիդեոն տեսել եմ այդ թեթև ձեռքի ժամանակներից։ Ողջույն, բոլորի կենացը։ Բոլորի կենացը։ Դու լավ ես արել, որ 3 աղջիկ էլ ունեցել ես։ Դու պետք է 5-6 էլ ունենայիր։ Չունես ուրիշ տեղ, եթե բերես։ Չէ, չես։ Ապրեք երեխեք։ Հա, բան որ ասեց։ Լիլիան համոն այսօր շատ ա։ Լիլիա։ Ոսկի աղջիկ ա Լիլիան, պետք է ես ոչինչ, շուտ-շուտ կգամ, քեզ կնկարեմ, թող քեզ տենան մարդիկ։ Լիլիա։ Հա։ Անպայման։ Անուշ խմեք։ Անուշ լինի։ Արի ես փեսա եմ, իմ գլխավորությամբ խմենք բոլոր փեսաների կենացը։ Այո։ Ասեմ փեսա ենք, չէ՞։ Սա, հա։ Բայց մեկը չի հիշում։ Չի հիշում, չեն Սա հիշում։ իրաց աղջիկին են հիշում։ Մի անգամ Ոնց որ չասել, էլի։ պապաներին չեն։ Հա։ Պապաների պրազնիկ էլ չկա, Քիչ թե։ չեմ ասում։ Մարո։ Ճիշտ ասի, Ահա, որ քիչ չեմ սրանք ասում։ արժան է, սրանք իրանց քիչ էլ է, ես էլ կենացը, Այսենց, այսու սկսած, այսենց սաղ փեսեկի կենացը։ Այո, այո։ Տեսա, ասեմ իմանաս, ես էլա ոտի վրա որ էդի խմեմ, ձեր կյանքին մեռնեմ։ Քեզնից սկսած, անձնից բարձած։ Շլեն իրանց ընտանիքների հետ միասին։ Ձեր կենացը։ Ոտի որտեղ հարսերից վախենում ես, թե Վախենում եմ։ Վախենում եմ։ Ես էլ եմ վախենում եմ, չոք ես Բոլորի, առանց փեսեկի կլինի։ Մենք սաղս փեսա ենք։ Սիրուն ամենահամով, տեսեք։ Սաղը փեսա ենք։ Դա ինչ է, չի մի անգամ։ Ձեր կենացը, մենեմ ձեր ջան։ Հələ հեռախոսը բերեք տվեք, տեսեք քանի անգամ։ Հա, էլի, բարի պահելի։ Հո գլխավորության բոլոր փեսերին կենացը։ Ճիշտ է։ Զանգեմ գյուղից։ Հոպա։ Արա քրոջը ծվար մի պահ, բայց կա։ Հետո Հոպ։ Հեսա ծախողները գալու են ասեն, արա, էսի չէր ասի, լավ է սրա, ասում էի, հա։ Դե չէ, ասում եմ, փեսեք էի խաղալու։ Ազա քուրիկ, 29 տարեկան աղջիկ ես։ Ահա, բոլոր իմացան Համլետը։ 29 տարի լրաց։ 39 էլ ենք գալու։ Քանի աղջիկը չի եկել կայնել կողքդ, դու 29 տարեկան ես։ Լսի, ընկեր, Արամ, Ազա, ոնց որ մեր եկած լինենք մեր երաստունը, չենք եթե ոնց որ, հա։ Արի մենք մեր տան, բալանիների տան քեզ գնալ։ Հա, փչողներն են եկել։ Առաջ փչողնով է։ Արամ ջան, բեր վառի։ Ինչերն ենք երգում։ Ազա ջան, ինչերն ենք երգում։ Բերեք հələ դրան։ Արի շուտ արա։ Ռոզանիկ ջան, դու էլ տես։ Շուտ արա, արի։ Բայց հենց ասենք։ Բայց հենց մի հատ երազանք պահենք նոր, չէ՞։ Հա, հələ չփչես բալես։ Արի։ Դե երազանք պահեք։ Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, Aram. Happy birthday to you։ Դե Տարեդարձ է այսօր, տարեդարձ է այսօր, տարեդարձ է, տարեդարձ է այսօր։ Ապրեք։ Երեք ու յոթ։ Ռուզան ջան, պատրաստվեք։ Ու յոթ, չորս, Վերևը, ո, վերևը։ Ապրեք։ Ապրեք, Ռուզանիկա, ապրեք։ Բայց Ռուզան պահեցի։ Ուրա, դե գնա բեր մաքրի։ Ախ, էս ինչ լավ էր, ախ, էս ինչ լավ էր։ Էս ինչ բանից։ Շնորհավոր լինի, Ազատ ջան։ Շնորհավոր լինի, ցավոտ ախպերություն։ Էդ իմն ա։ Էդ հա։ Դե որ գնում եք, ինչ անեմ բա։ Ասում եմ մնացեք։ Ժամը 11-ն է, լավ, հերանցը։ Ազատ ջան, արդեն քանի ժամ է։ Այնքան լավ ժամանակ Այնքան լավ մթնոլորտ է իրոք, այնքան լավ վերաբերմունք, որ մենք էլ շատ ուրախ ենք ձեզ ծանոթանալու համար։ Շատ-շատ ապրես։ Նորից ու նորից շնորհավոր ծնունդ, ես անգամ կիմանամ, այսօր ամսական ես նա։ 4-ը մեծ։ Մատի դուրա նշան արա։ Հաջող, փուչուրիկ քույրիկ։ Հաջող, ցավոտ բանենք։ Ձեզ ամենալավն ու բարին։ Հաջող, հաջող։ Հրաշք ծնողներ, հրաշք մարդիկ և հաջող։ Ախպերս։ Դու էլ ես մասնակցում։ Իմ աղջնակ։ Լավ, իմ աղջիկ, էլի կգան։ Հաջող։ Մորքու ջան, հաջողություն, ցավոտ բանենք։ Առողջ եղեք, անփորձանք։ Դուք մամաներով առողջ եղեք, մենք տակից դուրս կգանք։ Մամային է բարևներ։ Անպայման, անպայման։ Մամաներից մամային։ Մամային, ճիշտ է։ Արժան, հաջող, Ազիզ։ Հաջող, հաջող, Լևոն ջան։ Քեզ ամենալավն ու բարին։ Հավաքի այրին իրար վրա։ Բալես։ Այ ախպերս։ Այ ախպերս։ Գնացինք։ Լրիվ տուրիստ է։ Սպասենք, մենք ձեզ սիրով սպասենք։ Ոչ, մի օր մի հատ սուրպրիզ էլ իրանց գալը կլինի։ Կանեն, կանեն։ Արամը, որ ասեց կանիչ։ Դու անպայման գնա։ Ասել է, խոսք Բայց Արամի պրարաբը ես եմ, ոչ Դե քեզ տենանք։ Մի հատ պաչիկ անենք քեզ։ Շատ լավն է ինքը։ Գնացինք ախպերս։ Ցավոտ, ցավոտ։ Ուրախ ենք։ Գնացինք, ապերս լավագույն գործն է, Սարան ջան, աշխատ։ Էն կողքից ասա թողան թոներ սա։ Սա մի իմը փուչուր արեք, պրծեք, գնացեք։ Զանգեմ արդեն կամավարտամ մեգամոլը կաստե մոտիկ է։ Ար որ քեզ։ Գնացինք դե ախպերս։ Հաջողություն։ Տեսին ձեզ։ Հաջող ախպերս։ Գնացինք։ Այո, այո։ Հոպա մի քիչ առաջ գնա դու։ Օպաս։ Հեսա տեղավորվենք, Վարդան մի հատ ով լադոկ գցիկ տեղավորվենք։ Մամա ջան։ Ազայենց տնից եկանք, հայտնվեցինք կոֆե խմելու տեղ։ Հələ տես ինչ լավ։ Բայց Ազրենց տունը կոֆե խմել էինք, տորթը կերել Հələ տես ինչ լավ կոֆեի ջազվա է։ Ինչ լավ կոֆեի ջազվա է։ Հա, մամա ջան։ Եկել ենք մեր հետևորդները, որ արդեն բարեկամ են դարձել, հարազատ, եկել ենք մեր հետևորդների տունը։ Մամա ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, մենք հետևորդներ ենք։ Ինչ, հետևորդ չեք։ Այո, բնական։ Բայց դու մեզ Էրնիստ Սիոնուշ որ։ Մամա ջան, մենք նոր հես նոր մտանք, ցավը տանը։ Բա։ Լավ եկաք, չէ, նոր են եկել, Նոր ենք եկել։ Այ ժողովուրդ ջան, ժամը նայեք հենց նա 3:20։ Ոչ, վիդեոյի մոնտաժ անում 10 րոպե առաջ հիշեցի, որ կամերաս մնացել է ավտոյի մեջ։ Եվ քանի որ գիշերվա կեսին լիֆտը չի աշխատում, փակ է, ոտքով 12 բնակելի հələ ունեմ ելնելու։ Գնացի ավտոյի մեջից կամերան վերցրեցի։ Այսպես բոլորը քնած են, ես վիդեո եմ մոնտաժում հատուկ ձեր համար և բոլորի համար։ Գրանցվեք, որ գոնե իմանամ ինչ եմ արել անում։ Զատե ֆիզիոլոգիա էր։ Ազայս տուն խորովածը կերանք, ծնուկը խորովածը կերանք, համեղ-համեղ կերանք, մարսեցինք։ Շնորհակալություն Ազայի հավեսով ընտանիքին։ Մենք մարսեցինք։ Ասա։ Գնացի մեքենայի։ Գնացի։ Վազելով իջա, հեշտ է իջնելը։ Ելնելուց աստանոթով իլա։ Այսպես բան է, ժողովուրդ ջան։ Դե, ասենք բարի գիշեր բոլորին, դրանք որ ասա մեր մոնտաժի կոմպլեկտացիան 60% հնարավոր։ Դե քանի որ ես նստած եմ գիշերվա ժամը 3:20-ը, մարդ կա աշխատում է։ Որ ասում եմ մեր տան աշխատողն, ասում եմ ես ասում։ Դե բա այսքան տեղ եկել ենք, պետք է մի բան անենք, կեթանք ընդեղ քնենք էլի։ Լավ, ոնց։ Ասենք բարի գիշեր բոլորին, ասենք շնորհակալ, շնորհակալ ենք Ազա քուրիկի ընտանիքին և բոլորից։ Անչափ շնորհակալ եմ։ Բարի գիշեր։ Ջերմ ընդունելության։ Հա, ի դեպ, անակնկալ էր։ Հյուրասիրության համար։ Դրանցինք Ազայի ծնունդն էր, չգիտեինք։ Շնորհավոր լինի և շնորհակալություն ինձ Instagram-ով շնորհավորել էին Ազային։ Շատ շնորհակալություն բոլորիդ։ Բարի գիշեր։ Շնորհակալ եմ, բարի գիշեր։ Բարի գիշեր։